Հայաստանի բոլոր կրիպտո չեյնջերը կփակվեն։ Binance-ի ու Bybit-ի նման խոշոր միջազգային բորսաները անհասանելի կդառնան ու էլ չեք կարողանա P2P-ով գործարքներ անել։ Այս ամեն ինչն է մեզ սպասվում, եթե կենտրոնական բանկի բերած օրենքը այս տեսքով ընդունվի, որով որ հիմա առաջարկվում է։ Այն Mario-ի խաղի մեջ, որ հասնում ես Dragon-ի level-ին, հիմա այդ վիճակն է, ու եթե մի 2 ամիս առաջ ներքին գործերի նախարարությունն էր մի օրենք բերով, որով որ հանկարծակի այտենց գուցե առանց հասկանալու պարալիզացնում էր կրիպտո ոլորտը կանխի կարգելելով, ապա կենտրոնական բանկի բերած այս նախագծով ակնհայտ է դառնում, որ իրանք շատ լավ ամեն ինչ հասկանալով ուզում են պարզապես խեղդել ոլորտը։ Ու այսօր այդ թեմայից ենք խոսելու, մանրամասն անդրադառնալու ենք ԿԲ-ի բերած այս օրենքին եւ տարբեր դրույթներին։ Ու միանգամից բուն թեմային անցնելով կարող ենք տեսնել, որ օրենքը հրապարակված է Իդրաֆտում, որտեղ որ ճնշող մեծամասնությունը քվեարկությունների դեմ է, մեկնաբանությունների նույնպես, իսկ նախագծի էությունը հետեւյալն է, այստեղ ինքը բուն նախագիծն է մոտ 100 քանի էջանոց ու հիմնավորումն է իր 7 էջանոց, թե ինչի էս նախագիծը պետք է ընդունվի, եթե ուզում եք կարող եք մանրամասները այդտեղ կարդալ։ Սկզբից արժի հիմնավորումը մի հատ նայենք, որովհետև այդ ոնց որ ընդհանուր պատկերացում է տալիս, թե իրանք ինչ ակնկալիքներ ունեն այս օրենքը ընդունելով, ինչ են ուզում անել առհասարակ, հետո նոր բուն օրենք կարդանք։ Այս հիմնավորումը, որ նայում ենք, նույնստեղ տարբեր բաներ է սկզբում գրած, որ տարածում է ստանում կրիպտոն եւ այլն, կարևոր բաներն եմ ընդգծել, որովհետեւ շատ բան կա, որի վրա արժի ուշադրություն դարձնել, արագ-արագ փորձենք դրանց վրայով անցնել։ Այստեղ ասում այն ու ամենայնիվ համապատասխան կարգավորման դաշտի բացակայությունը խոչընդոտ է հանդիսանում կրիպտոակտիվներում ոլորտում նորարարական գործունեությամբ զբաղվելու համար։ Այս են միակ դրական բաներից, որ ես օրենքում ու այս հիմնավորման մեջ կա, հետո այս մասին անցնենք։ Կրիպտոակտիվների ոլորտի ակտիվության հետ միաժամանակ առաջացել են մի շարք ռիսկեր, դրանք մեծամասամբ կապված են հաճախորդների շահերի պաշտպանության բավարար մեխանիզմների բացակայության եւ կրիպտոակտիվների ու դրանց հիմքում ընկած տեխնոլոգիաների ընձեռած հնարավորությունները փողերի լվացման եւ ահաբեկչության ֆինանսավորման նպատակով կիրառելու վտանգների հետ։ Իհարկե այս օրենքը ընդունում են, որ հաճախորդների պաշտպանությունը ապահովեն, այնտեղ նաև պայքարում են բոբո բաների դեմ, փողերի լվացում, ահաբեկչության ֆինանսավորում են, որ ամենտեղ լսում ենք։ Բացի այդ, կրիպտոակտիվների շրջանառության ծավալների շարունակական աճը կարող է ստեղծել նաև ֆինանսական կայունության ռիսկեր։ Եթե այս օրենքի նախագիծը ու հիմնավորումը այնպես երկար չկարդանք, ընդամենը մի նախադասությամբ ամփոփենք, թե ինչի մասին է այս նախագիծը, այս կարմիրով նշվածը, ինքը բավարար է, այդ որ ասում է, կրիպտոյի շրջանառության ծավալների աճը կարող է ստեղծել ֆինանսական կայունության ռիսկեր։ Սա ամեն ինչ ասում է այս նախագծի ու կենտրոնական բանկի մոտեցման մասին, որովհետև ինքը ասում է, կրիպտոն տարածվում է, դա ռիսկեր է ստեղծվում։ Եթե կրիպտոն տարածվելով ռիսկեր է ստեղծվում, ի՞նչ է նշանակում, ի՞նչ պետք է անի կենտրոնական բանկը։ Իհարկե պետք է այնպես անի, որ կրիպտոն չտարածվի։ Ու սա էս նախագծի ամբողջ էությունը։ Հիմա մանրամասն կտեսնենք, թե այլ մեկնաբանություններով ու դրույթներով դա ոնց է արտացոլվում։ Նշված ռիսկերին պատշաճ չարձագանքելը նույնպես բացաբար է ազդում ոլորտի զարգացման վրա։ Հապաստրուն ոլորտը չի զարգանում, որովհետև այդ ռիսկերը չեն բանանում, հա, պատշաճ չեն արձանագրվում, արձագանքվում։ Մասնավորապես հաճախորդների շահերի անբավարար պաշտպանվածությունը թույլ չի տալիս ներգրավել մեծ թվով հաճախորդներ։ Մեծ թվով հաճախորդներ թույլ չի տալիս ներգրավել այն, որ բանկային համակարգը չի սպասարկում կրիպտոարժույթների ոլորտը։ Այն, որ օրինակ Մեղրիից հաճախորդ կա, որ ուզում է 1000 դոլարի Bitcoin առնի, ինքը պետք է իր քեշով հասնի Երևան, որպեսզի կարողանա նմանատիպ գործարք անի։ Կամ էլ առհասարակ բանկային համակարգը ու սպասարկումը գոյություն չունի կրիպտո ոլորտի համար Հայաստանում, դրա պատճառով այստեղ գործող ընկերությունները չեն կարողանում միջազգային հաճախորդներ սպասարկել ու սահմանափակված են շատ խիստ կերպով, մենակ խոշոր քաղաքներում, մեծամասամբ Երևանում, կանխիկով գրասենյակներում գործարք անելու համար։ Այդ է հիմնական պատճառը, որ թույլ չի տալիս մեծ քանակությամբ հաճախորդներ ներգրավել եւ նրանց հասանելի դարձնել բարձրակ ծառայություններ, ինչպես նաեւ հնարավորություն տալ մասնակցել տարաբնույթ ծրագրերի ֆինանսավորմանը նոր թողարկված կրիպտոարժույթներով ներդրում կատարելով։ Այն որ կարելի է շատ բաների մասին բացական խոսել կրիպտոյի մեջ, բայց գոնե ICO-ների ու շիթքոյնների մասին դրական չարժեր էլի խոսել։ Ինչ ուզում ա կարող եք խոսել։ Այնքան լավ բան կարելի ասել էս կրիպտոյի մասին, այնտեղ անձի հզորացում, անհատի անկախացում, պետության սուվերենություն, որ ինքդ քո ֆինանսներն ես տնօրինում ու միջկան գումար կարողանում ես ուղարկում ես այդ միջնորդներից ու միջազգային կազմակերպություններից, սանկցիաներից կախված չես լինում, այնտեղ սահմանափակ պաշարի փող, որը որ ինֆլյացիայից պաշտպան
պահպանման քաղաքացիներին, mining, որը թույլ է տալիս, որպեսզի դու քո ավելցուկը հոսանքի փողի վերածես։ Հազար մի բան կարելի ասել դրական, բայց այն որ այս նախագծի մեջ շեշտվում է ICO-ները ու նոր թողարկված կրիպտոարժույթների թողարկում բանը ներդրումները դրանց մեջ, այն որ ուղղակի աբսուրդ է։ Իսկ փլաֆ եւ այլ ռիսկերի համապատակում են կրիպտո համակարգի ֆինանսական համակարգի պատշաճ ինտեգրման եւ փոխշաբեթ համագործակցության հնարավորությունները։ Ոչ թե փլաֆ եւ այլ ռիսկերն են համապատակում, այլ են որ կենտրոնական բանկը ուղղակի շրջաբերական է ժամանակին շրջանառել, հիմա փորձում են գտնել։ 2018 թվականին այնտեղ մամլո հաղորդագրություն է տարածել, որ բանկերին խորհուրդ չի տալիս ինչ որ գործարքներ, ցանկացած տեսակի գործարքներ անել կրիպտոյի հետ կապված, դրա հետևանքով հիմա բանկերը չեն սպասարկում կրիպտո կազմակերպություններ, անգամ կրիպտոին ինչ որ ձևով առնչվող կազմակերպություններ, ուզում է գրաֆիկ դիզայնես անում, ուզում է ITS անում, այդ ոլորտում ուղղակի չեն բացում բանկային հաշիվ։ Ու եթե կրիպտո արժույթ ունես, վաճառել ես, ուզում ես օրինակ տուն առնես, այդ փողն էլ չեն ընդունում որպես ծակման աղբյուր, ուղղակի սարսափում են այդ կրիպտո բառից, կրիպտոին առնչվող ամեն ինչից։ Դա է որ թույլ չի տալիս փոխշահավետ համագործակցել կենտրոնական բանկի այս մոտեցումները։ Այստեղ մի հատ էլ շատ կարևոր բան կա, բառերի մեջ թաքնված մոտեցում կա, ասում է համապատակում են կրիպտո համակարգի եւ ֆինանսական համակարգի պատշաճ ինտեգրումը։ Այսինքն ֆինանսական համակարգը ինքը իրանով գոյություն ունի, կրիպտո համակարգն էլ տենց օտար մարմին է, ֆինանսների հետ կապ չունի, ֆինանսական համակարգի հետ կապ չունի ու իրանց պետք է ինտեգրել։ Այս կարևոր է ստեղ ֆիքսել ու շեշտել այն պատճառով, որ ֆինանսական համակարգ, ֆինանսական համակարգի կայունություն այս հիմնավորման ու օրենքի մեջ դեռ շատ ենք տեսնելու ու այս կոնտրաստը ի սկզբանե ստեղ շատ լավ հստակ երևում է։ Հաջորդը, ոլորտի իջ կարգավորված լինելը խոչընդոտում է կրիպտոյական համակարգի եւ ֆինանսական համակարգի համագործակցությունը։ Այս էլի նույն բանն է, որ արդեն ասացինք, կենտրոնական բանկն է խանգարում այդ համագործակցությանը, ոչ թե չկարգավորված լինելը, որովհետեւ եթե կենտրոնական բանկը թողեր բիզնեսը, կրիպտո բիզնեսը բանկերի հետ, հաստատ լեզու կգտնեին, հաստատ այդ ռիսկերը կառավարելի դաշտում կպահեին ու ամեն ինչ նորմալ կլիներ։ Բացի այդ, կրիպտոակտիվների ոլորտում ակտիվությունը առաջացրել է մի շարք ռիսկեր, որոնք նույնպես բացաբար են ազդում ոլորտի զարգացման վրա եւ պահանջում են անհապաղ լուծում, մասնավորապես կրիպտոակտիվների եւ ԱԳՏ-ի, այս ԱԳՏ-ն բլոկչեյնն է, էլի, ինչ որ տես թարգմանել են անգլերենից, distributed ledger-ը հապավում են դարձրել հայկական, անանուն բնույթը եւ անդերսահմանային փոխանցումները կատարելու հնարավորությունը ստեղծում են բազմաթիվ փլավ ռիսկեր։ Հիմա անհապաղ լուծում են ուզում տան երևի անանուն բնույթին ու անդերսահմանային փոխանցումներ կատարելուն։ Ու ո՞նց է դա պատկերացնում, այն որ ամբողջ բլոկչեյնի, կրիպտոյի իմաստը էությունը էտա, որ սահուն ու հանգիստ կերպով առանց ինչ-որ միջնորդների, առանց պետության վերահսկողության կարողանան փոխանցումներ անել ու այստեղ անհապաղ լուծում են ուզում տալ կենտրոնական բանկերը իրանց օրենքներով, հա։ Այդ ուղղակի անհնար է դառնալու, ոնց որ նույն բանն է մոտավորապես ինչ որ դու դուրս գաս ու քամու դեմ պայքարես, որպեսի քամի չլինի։ Այդ բնական բան է, այդ նորմալ բան է, մարդկանց կողմից պահանջված բան է ու բացի դրանից անանունությունը, privacy-ն ինքը բոլոր երկրներում միջազգային կարգավորումներով, ռեգուլյացիաներով նույնպես ինքը ֆունդամենտալ մարդու իրավունք է հանդիսանում ու դու սենց բաներ անելով ուղղակի այդ իրավունքների հանդեպ ոտնձգություն ես անում։ Հաջորդը, կրիպտոակտիվների էկոհամակարգը բնորոշվում է փոխկապակցվածության մեծ աստիճանով։ Ճիշտ ասած, չգիտես փոխկապակցվածությունը, interconnectedness-ը ինչա, պետքա Google-ը անի, որ իմանայի դրա մասին։ Դա այնա, որ ուզում են ասեն, որ ինչ որ տարբեր կազմակերպություններ իրար մոտ են այդ փողերը պահում, այսինքն ես կրիպտո կազմակերպությունում կարող եմ իմ հաշիվները, իմ բալանսները պահեմ ինչ որ ուրիշ կրիպտո կազմակերպության մոտ ու տենց իմ հաճախորդները վտանգված լինեն ինչ որ տենց երրորդ կազմակերպության ֆինանսական լավ վիճակից կամ բարեբարկությունից։ Միշտեր ես ուղղակի աբսուրդ է բանկերից ու կենտրոնական բանկերից դրա մասին լսելը, այն որ կրիպտոյի հիմքը այն է, որ ինքը ապակենտրոն է, ու այս փոխկապակցվածությունը ու մեծ աստիճանը դրա արկայա ամենաշատը բանկերում, որտեղ բոլոր բանկերը ուրիշ տեղ ուղակի չունեն պահել, քան թե մեկ այլ բանկում, քան թե կենտրոնական բանկում, քան թե այլ երկրում գտնվող բանկում, ու այն որ իրանք փոխկապակցված են այդի հետ, իսկ ստեղ որ ինչ որ կազմակերպություններ հատուկ ենք կարողա լինեն, որ իրար մոտ փող են պահում, էսի ցենց մեծ խնդրեմ է, էլի դառնում բարձր աստիճանը փոխկապակցվածության։ Վերջին շրջանում ոլորտի կարգավորման օգտին են հանդես եկել նաև մի շարք միջազգային կազմակերպություններ, այդ թվում ISO, FSB, լավ չկարդամ սաղս հապավումները, սա հստակ արձանագրել է կրիպտոակտիվների շուկայի արդյունավետ եւ թափանցիկ գործունեության, ինչպես նաեւ ներդրողների շահերի պաշտպանության անհրաժեշտությունը։ Հա, օքեյ։ Այստեղ հատկապես ներդրողների շահերի պաշտպանության մասով այն արժի օրինականել, որ ICO-ները այդ քցոցիները
նոր coin-ները, որ ստեղծվում են, նենց անեն, որ այդքան մարդ, այդքան փող չկցվի, որովհետև դրանց մեծ մասը սկամա, 99% կցոցի է, ուղղակի փող են մարդկանցից հավաքում ինչ-որ մեծ խոստումները, որ այս կրիպտոն էս ինչ հաջորդ Bitcoin-ն է սա դառնալու, դրանով մարդկանց խաբում են փողը իրանցից շորթում։ Այդ մասով լավ կլիներ, որ ներդրողների շահերը պաշտպանվեն։ IMF-ը հայտարարել է կրիպտոակտիվների իրավական կարգավիճակի սահմանման եւ հարկային քաղաքականության հստակեցման անհրաժեշտության մասին։ Համաձայն եմ, հարկային քաղաքականություն օրինակ Հայաստանում էլ պետք է հստակեցվի, որովհետև չգիտեն կրիպտո բիզնեսները ոնց հարկվեն, ոնց աշխատեն, ոնց գրանցվեն։ Բայց այս անդրադարձելը կրիպտոակտիվների ոլորտի բարձր կենտրոնացվածությանը եւ ոլորտում ներդրողների ակտիվությանը առաջարկելով դրանցից բխող ռիսկերի չեզոքացնելու նպատակով կարգավորել ոլորտը։ BIS-ը, որը Bank of International Settlements-ն է, դա այդ միջազգային կառույցն է, որտեղ որ հաշվանցումներն են արվում տարբեր բանկերի ու կենտրոնական բանկերի, ինքը առաջարկում է բարձր կենտրոնացվածության հարցը լուծել։ Եթե դու Bitcoin-ը, կրիպտոն երկու բառով ինչ-որ մարդու նկարագրես, դու իրան ասելու ես, Bitcoin-ը ինչա, ինքը ապակենտրոն փողա։ Ինքը հենց սահմանման մեջ ամենաֆունդամենտալ հատկանիշը իրա այնն է, որ ինքը ապակենտրոն է։ Հիմա միած սկզբից կանք։ Բանկերը ինչքան կենտրոնացված կառույցներ են, չէ՞, բոլորը գնում են մի հատ տեղ, մի հատ կազմակերպությունում իրանց փողերը պահում են։ Հետո այդ կենտրոնացված կազմակերպությունները, բանկերը կառավարվում, ղեկավարվում են մի հատ կենտրոնական բանկի կողմից, ու իրանց փողերը այնտեղ են, իրանց հաշիվներին են պահում կենտրոնական բանկի։ Այսինքն կենտրոնական բանկերը էլ ավելի կենտրոնացված են, քան թե սովորական բանկերը, իսկ կենտրոնական բանկերը իրանց հերթին, իրանց փողերը պահում են, իրանց փողանցումները անում են այս միջազգային կազմակերպությունների միջոցով, ինչպիսին է Bank of International Settlements-ը։ Այսինքն ավելի կենտրոնացված կառույց աշխարում անհնար է պատկերացնել, մասնավորապես ֆինանսական համակարգում ուղղակի չկա ավելի կենտրոնացված կառույց, ու հիմա այս մի կառույցը խոսում է կրիպտոակտիվների բարձր կենտրոնացվածության մասին։ Շատ մեծ իրոնիա կա այս ամենի մեջ։ FATF-ը բազմիցս նշել է, որ կրիպտոակտիվների տեխնոլոգիան լուծումները հնարավորություն տալիս դրանց օգտագործել փլավ նպատակով, ինչը կանխարգելելու համար առաջարկել է ոլորտը կարգավորել։ Նշված կազմակերպությունը միջև արկայ փոխհամաձայնություն ոլորտի կարգավորման պետք է լինի համապարփակ, թեթև ռեժիմով գրանցումը կամ գործնեության միայն մի մասի կարգավորումը որևէ կերպ չի կարող համարվել հարցի լուծման տարբերակ։ Եթե ընդհանուր ասենք այս մեծ հատվածը իրենց ինչա ներկայացնում, այս ամեն ինչը տենց տողատակերով նշանակում է, որ մեծ կազմակերպությունները, պապաները, ձյաձյաները ասում են, որ արժի խեղդել այս ոլորտը, թեթև ռեժիմով կարգավորում չի կարող լինի, պետքա թեթև ռեժիմով կարգավորում չէ, գրանցում չի պետքա լինի, այսինքն շատ բարդ պետքա լինի այս ոլորտ մտնելը, այս ոլորտում աշխատելը, ու մի մասի կարգավորումը որևէ կերպ չի կարող համարվել հարցի լուծման տարբերակ։ Հանկարծ որևէ սողանցքներ չպետք է թողենք, որպեսզի այդտենց այդ խիստ կարգավորման տակից ուրիշ միջոցներով սկրիպտո ոլորտը հանկարծ չկարողանա թփրտալ։ Այս ամեն ինչը դրա մասին է խոսում։ Իսկ եթե վերադառնանք իրականություն, վերադառնանք նրան, թե Հայաստանում ինչի կարիք ունենք մենք կրիպտո ոլորտում, ընդհանրապես 2-3 բան է, որ հիմա շատ հրատապ է։ Առաջինը այն է, որ կրիպտոարժույթներին սահմանում տրվի, որ ինչա կրիպտոարժույթը, որպեսզի պետական մարմինները կարողանան հարաբերվել այս երևույթի հետ, որ ինչ որ մեկի սկրիպտային գողանում, այնտեղ քնիչն ադատա խազնա դատավորնա կարողանան նորմալ որոշումներ կայացնել, պրոցեսները առաջ տանել, որպեսզի այդ գործերը ընթացք ստանան։ Երկրորդը մեծ խնդիրը, որ հիմա ունեն կրիպտո ոլորտում Հայաստանում, այն է, որ կրիպտո կազմակերպությունները չգիտեն, թե ինչպես գրանցվեն ու սահմանված չի, թե ոնց են հարկվում։ Իրանց եկամուտների շահույթներից ինչ հարկեր են վճարում։ Այդ երկրորդ ամենամեծ վարվող խնդիրն է։ Երրորդ խնդիրը խոշոր այն է, որ իրավապահ մարմինների հետ համագործակցության հստակ կանոնակարգ չկա, ու հիմա որ նգնն վերել էր այդ օրենքը, որ ասում էր հանցագործություններ են տեղի ունենում ու չեն կարողանում բացահայտել, որովհետև հետքը կորմա։ Երրորդ խնդիրը դա է, որ իրավապահների հետ համագործակցության մեխանիզմներ չկան։ Այս երեք կետին, եթե մենք անդրադառնում ենք, եթե մենք այս երեք խնդիրներին լուծում ենք տալիս, ոլորտի այն ամենամեծ հատվածը 80-90% հարցերի լուծումա։ Ուրեմն որ կառավարության նիստին վարչապետն էլ ասում է, պետքա ոնց որ ոլորտը կարգավորել, դրա մասին է խոսքը։ Այն որ ինչ որ փողեր են փոխանցվում, անհայտ մարդիկ են դրանք փոխանցում, կարելի է դրանք նույնականացնել։ Ինչ որ կազմակերպություններ կան, որոնք շահույթ են ստանում կրիպտո չենջեր, կրիպտո բիզնեսներ այլ, դրանք հարկ ինչ որ չեն վճարում կամ էլ անհասկանալի մեխանիզմներով են հարկ վճարում։ Կամ այդ որ ասում են առհասարակ ինչ է կրիպտո արժույթը, դրա սահմանումը չկա։ Այս ամեն ինչն է հիմա պետք կարգավորել, իսկ ես խոսքա գնում, որ մի մասի կարգավորումը որևէ կերպ չի կարող համարվել հարցի լուծման տարբերակ։ Ու դրա հետևանքով ուր են գնացել առաջարկվող կարգավորման բնույթը։ Կարգավորման մոդելի մշակման համար ուղենիշ է հանդիսացել Եվրամիության The Markets in Crypto Assets Regulations կարգավորումը։ Այս մի կարգավորումը էլի ինքը տենց ահրելի մի հատ մեծ փաստաթուղթ է, որը տենց էլի 166 edge-ա, այնտեղ մի քանի տարի մշակում էին, քննարկում էին տենց իրանց Եվրամիության օրենսդիրները, թե ոլորտը ոնց կարգավորեն։ Բայց երբ որ գալիս ես նրան, թե ինչի առհասարակ այս
կարգավորում է որպես այնց ուղենիշ ընդունվել, մի քիչ հասկանալի չի, որովհետև Եվրոպան հիմա բոլոր տեսակի բիզնեսներում հետընթաց է ապրում, ոչ մի բիզնես խոշոր ներդրումներ չի կատարում Եվրոպայում, գրանցում ընդեղ չեն անում, որովհետև ռեգուլյացիաները շատ անիմաստ բարդ են, ընդեղ ասում են overregulated է, գեր ռեգուլացված է ոլորտը կարգավորումները, բացի դրանից հարկերը գնալով մեծացնում են, որովհետև շատ վատ են իրանց ֆինանսները կառավարում, այսինքն բիզնեսները գնալով փախնում են Եվրոպայից, ու բացի դրանից հիմա այս պայդրությամբ էլ կրիպտո բիզնեսներ կարելի ասել ընդհանրապես գոյություն չունեն Եվրոպայում, ու չգիտես ինչի, որպես ուղենիշ ընդունվում է եվրոպական մոտեցումը։ Իրանք կրիպտո բիզնեսներ չունեն, եկեք մենք էլ կրիպտո բիզնեսներ, հա, չունենանք, այդ է մեր մոտեցումը լինում։ Ոնտեղ այդ ռեգուլյացիաները, օրինակ Եվրոպայում հասնում են այն աբսուրդ մակարդակի, որ հիմա, ասենք, Եվրամիությունը ուզում է նենց բան անի, որ բոլոր մարդկանց, բոլոր նամակագրությունները սկանավորվի, այսինքն կարդացվեն բոլոր նամակները, իհարկե շատ բարի նպատակով, որպեսզի կանխարգելենք մանկական պորնոգրաֆիայի տարածումը։ Եկեք դրա պատճառով բոլորի նամակները կարդանք։ Այս ուղղությամբ է գնում Եվրոպական միությունը։ Կամ էլ այնքան բարդ ռեգուլյացիաներ կանոններ ադնում բոլոր ոլորտների վրա, որ եթե վերջերս իմացել եք Apple-ը հաջորդ iPhone-ը, որ պրեզենտացիա էր անում, ու iPhone-ը չէ, iOS-ը, ներկայացրեցին, որ ChatGPT-ին ինտեգրված է լինելու արդեն այս նոր iOS-ի հետ, աշնանը միանգամից կարողանալու եք առանց որևէ ծրագիր քաշելու ձեր հեռախոսով iPhone-ով ChatGPT-ից օգտվել, ChatGPT-ի հետ շփվել, ու Apple-ը չի կարողանալու այդ ծառայությունը մատուցել Եվրոպայում, որովհետև ռեգուլյացիաները այնտեղ շատ բարդ են, որովհետև մեծ կազմակերպությունների համար ես միշտ կանոններ են դրել, արեստական բանկանության համար ես միշտ կանոններ են դրել, դրա համար մարդիկ քաղաքացիները, եվրոպայ քաղաքացիները զրկվում են հնարավորություններից։ Այստեղ դժվար թե ինչ-որ չարամիտ բան լինի, որ չեն ուզում կրիպտո ոլորտը զարգան, ասենք կարող դրա համար մի կան անցկացնում, բայց անհեթեթ ռեգուլյացիաներով ուղղակի տորմոզ են տալիս արհեստական բանակայությունը, այս նոր feature-ները Apple-ի կողմից ներկայացված հասանելի չեն լինելու քաղաքացիների համար։ Իսկ եթե վերադառնանք կրիպտո ոլորտ, ապա հիմա բանը նրան է հասնում, որ ես մի քան երբ որ Եվրոպայում արդեն քիչ-քիչ ուժի մեջ է մտնում, հիմա արդեն իսկ USDT-ին, որը կրիպտո դոլարն է, որը որ յուղ է հանդիսանում կրիպտո էկո համակարգի շարժիչի համար, USDT-ին արդեն անհասանելի է դառնում Եվրոպայում, որովհետև կրիպտոյի համար խելքից դուրս չգիտեմ ինչ ռեգուլյացիաներ են դրել, որ USDT-ին բոլոր stablecoin-երը պետք է այս բաներին էլ համապատասխանեն, պետք է այսինչ ընդհանրակարգերով հասնեն, որպեսզի կարողանան Եվրոպայի քաղաքացիներին սպասարկել, ու դրա հետևանքով էլի Եվրոպայի քաղաքացիները զրկվում են մեծ հնարավորություններից, ընդեղ զրկվում են ամենամեծ, ամենալիկվիդ շուկայում կրիպտոյի տրեյդինգ անելուց, որը որ USDT-ով, այ մասը սաղ բիրժաները, երբ որ դու Bitcoin-ը սառնում, դու USDT-ով ես առնում, ցանկացած ուրիշ coin-ը առնում ես, էլի USDT-ով ես առնում։ Այդ հնարավորությունից Եվրոպայի քաղաքացիները զրկվում են, որովհետև խելոք խելացի բյուրոկրատները այդպես են որոշել, որ պետք է այս բարդ ռեգուլյացիա համար սկզբից կան թույլատվություններ ստանան, այսինչ փոփոխությունները անեն USDT-ենք, որպեսզի նոր կարողանան եվրոպացի քաղաքացիներին սպասարկել։ Ու այս ամենի ֆոնին, երբ որ կրիպտոն ու տեխնոլոգիան բիզնես ընդհանրապես հետընթաց ապրում Եվրոպայում, գնում են մեր հայկական ռեգուլատորները, ուզում են բերեն այդ եվրոպական ստանդարտը, փոխանակ նայեն այս ոլորտը, որը նորաստեղծ է, որը պերսպեկտիվնի է, որը որ շատ խոստումնալից է ու հնարավոր է շատ մեծ կտրուկ աճ գրանցի ու նոր աշխարհում գլոբալ ֆինանսի զգալի մասը դառնա։ Հիմա այս ոլորտին նայելով գոնե մտածեն, ասեն, լավ, օրենք ենք հիմա ուզում մշակենք, նայենք միտեղ, որտեղ որ այս ոլորտը զարգացած է, որտեղ կազմակերպություններ կան այս ոլորտից, որտեղ որ ներդրումներ են անում։ Այդ ավելի շատ արևմտյան երկրներն են, ընդդեղ Սինգապուրն է, Հոնկոնգն է, Դուբայն է, ու նմանատիպ երկրների փորձին առհասարակ այնպես ուշադրություն չենք դարձնում, միանգամից գնում ենք եվրոպական այն ամենածանր ռեգուլյացիայով, որը ընդեղ ընդհանրապես բիզնեսը ու կրիպտոն գոյություն ունի, դրանից օրենքներ ենք բերում։ Ի դեպ, այս ամենի մեջ, այս եվրոպական մոտեցման մեջ շատ հավանական է նաև միտում կա, որպեսզի կրիպտո ոլորտը չզարգանա հատուկ, որովհետև եթե հիմա նայում եք ֆինանսական համակարգը առհասարակ գլոբալ, ովքեր են իշխում, դա մեծ ամասամբ ամերիկան է, իր ԱՄՆ դոլարով ու եվրոպական միությունն է իր եվրոյով, ու այդ երկու պետությունն ու ԱՄՆ-ն մեկ էլ Եվրամիությունը իրար հետ նաև մեծ ամասամբ վերահսկում են այդ միջազգային կառույցները, Bank of International Settlements, IMF-ը, չգիտեմ ինչա, որոնք որ այդ ցախ հոսքերը մի երկրից մյուս երկիր կառավարում են, այսինքն իրանք շահագրգիռ չեն, որպիսի դրան մրցակցություն գա, որպիսի ինչ-որ այլ ընտրանքային մեխանիզմներ կան, որպիսի դու փոխանցումներ անես ու իրանց ռադարի տակով չանցնես, իրանց դաբրոն չստանաս։ Հիմա այս միտումն էլ շատ հավանական է, որ հատուկ են սենց բարդ ռեգուլյացիաներ սարքում, հաճախ անհնար ռեգուլյացիաներ, որոնց որ հնարավոր է հետևել, որպեսզի տենց ուղակի դուրս մնան այդ կազմակերպությունը, ասեն, հա դե
USDT-ի հիմա այդ շուկայից դուրս եկա, որովհետև չեկավ, չգրանցվեց, չկարողացավ ես մեր ստանդարտներին հետևել։ Դրա համար եվրոպացիներ ջան, չեք կարող դուք էլ USDT-ով տրեյդինգ անել կամ USDT-ի առնել բորսաներից։ Լավ, անցնենք առաջ։ Այն մեծամասամբ բավարարում է միջազգային ֆինանսական կազմակերպությունների կրիպտոակտիվների ոլորտի կարգավորման ուղղված ստանդարտներին, ելի ես միջազգային կազմակերպությունների նահանգում։ Արդյունավետ կարգավորման դաշտ ստեղծելու նպատակով հաշվի առնվել նույն գործունեություն, նույն ռիսկ, նույն կարգավորում սկզբունքը, համաձայն որի կրիպտոակտիվների գործունեությունը իրականացումը, որն իր էությամբ նման է որևէ ավանդական ֆինանսական գործունեությանը եւ առաջացնում է նմանատիպ ռիսկեր, պետք է կարգավորվի նմանատիպ ձևով։ Ենթադրենք, եթե ես իրանց ասացին էլ հետևեին, պետք է նենց լիներ, որ կրիպտոյի չենջը կարգավորումա դոլարի չենջի սկզբունքով, որովհետև նույն գործողությունն է, նույն ռիսկն է, նույն կարգավորումն է։ Բայց դա էլ չեն անում։ Կրիպտո չենջեր այս օրենքով առասարակ գոյություն չունեն։ Հեսա մանրամասները կտեսնենք թե ինչի։ Իսկ մյուս կողմից, այս պնդման մեջ էլ անհետեցություն կա, որ նույն գործողություն, նույն ռիսկ, նույն կարգավորում։ Կրիպտոարժույթները առհասարակ ուրիշ կենթանիներ են, առհասարակ ուրիշ ոլորտ է, նույն գործողությունը չի, նույն գործունեությունը չի։ Ինքը էությամբ լրիվ տարբեր է։ Չկա կենտրոնացված համակարգ, չկան ինչ-որ կազմակերպությունները, ովքեր որ այդ ամեն ինչը կառավարում են։ Անհատները առանց որևէ միջնորդների կարողանում են փոխանցումներ անել։ Այս ամեն ինչը պետք է կարգավորել նոր մոտեցումներով, որովհետև սա նոր բան է։ Կարգավորման շրջանակից դուրս են եզակի հատկանիշներ ունեցող NFT-ները, ոչ փոխանցելի կրիպտոակտիվներ եւ կենտրոնական բանկերի թվային արժույթները։ NFT-ները մի քիչ հասկանալի չեն առհասարակ կրիպտոից այսքան էապես առանձնացնում, շատ խնդրել է, որ կենտրոնական բանկերի թվային արժույթները նույնպես ոնց որ դուրս են թողում այս օրենքի ազդեցությունից։ Ինչի՞ է այս ամենը տարօրինակ, որովհետեւ ստացվում է, ասենք Չինաստանը իր կենտրոնական բանկի թվային արժույթն թողարկում, ու ինքը տենց ազատորեն կարա շրջանառվի Հայաստանում։ Ինչ ուզես կարա սրանով անես, որովհետև այս օրենքները դրա վրա չեն տարածվում, ու ցանկացած կենտրոնական բանկ տենց իր կրիպտոն իր պատկերացումներով ստեղծվում է Հայաստանում էլ դա ազատ շրջանառվում է։ Արգելվում է ՀՀ տարածքում կրիպտոակտիվների օգտագործելը վճարումներ կատարելու նպատակով, բացառությամբ էլեկտրոնային փող համարվող կրիպտոակտիվների։ Այստեղ էլ ակնհայտը դարձնում են, որ սենց իրանց ամուր բռունցքը պահում են այդ մոնոպոլիայի վրա վճարումների, հանկարծ ոչ մի խանութ, հանկարծ ոչ մի տնտեսվարող կրիպտոյով վճարում չընդունվի, չընդունի, պետք է այդ ամեն ինչը օրենքով հիմիկվային տենց արգելենք ու թույլ չտանք հանկարծ դրա հնարավորությունները բացվեն։ Կրիպտոակտիվներով գործարքների եւ կրիպտոակտիվներով ծառայությունների մատուցման դիմաց վճարումները թույլատրվելու է իրականացնել բացառապես անկանխիկ ձևով։ Այստեղ էլ գալիս է խցկվում մեր շատ սիրելի բանկային համակարգը, որ բոլոր տեսակի փոխանցումները, բոլոր կրիպտոյի առուվաճարկը պետք է պարտադիր բանկերով անցնի, այն որ իրանք էլի զուգահեռ իրականություն են հանդիսանում բանկային համակարգին, այդ ամեն ինչը հետ պարտադիր ամեն ինչ բանկերի տակով պետք է անցնի, իրանց մոտ պետք է փողերը պահվեն, պետք է միջնորդավճարներ իրանց վճարվեն։ Ինչ պատճառով, անհասկանալի պատճառով, որովհետև էլի մոնոպոլ դիրք ունի կենտրոնական բանկը, ֆինանսական համակարգը, բանկերը, ու իրանք չեն ուզում որևէ կերպ զիջեն իրանց տարածքից, որպեսզի այդ մրցակցությունը մտնի այս ոլորտ։ Կառավարման պայմաններում ՀՀ կենտրոնական բանկը հնարավորություն կունենա ստանալ անհրաժեշտ տեղեկատվություն ոլորտում իրականացվող գործունեության վերաբերյալ, պատշաճ կերպով արձագանքել ֆինանսական կայունության, փլավ եւ այլ ռիսկերին եւ համագործակցել այլ երկրների կառավարող եւ վերահսկող մարմինների, ինչպես նաեւ միջազգային կազմակերպությունների հետ, ինչ կբարձրացնի երկրի հեղինակությունը։ Հաստատ էտա երկրի հեղինակությունը բարձրացնելու։ Ֆինանսական կայունության մասին էլի խոսք գնում, ու շատ այստեղ տարբեր տեղերում ֆինանսական կայունություն ընդգծվում, որովհետև իրանք էլ ինչ որ չափով հասկանում են, որ երբ որ կրիպտոն գալիս է ու սկսում է քիչ-քիչ փոխարինել բանկերին, բանկերը սկսում են իրանց ազդեցությունը կորցնել, իրանց կապիտալը կորցնել, մարդիկ էլ բանկերում փող չեն պահում, դա էլ առաջացնում է ֆինանսական անկայունություն, որովհետև ֆինանսական կայունությունը կենտրոնական բանկի ու բանկային համակարգի համար բացառապես վերաբերվում է բանկերին։ Այն որ մարդիկ ավելի սուվերեն են դառնում, մարդիկ իրենց փողն են կարողանում տնորինել, այդ ռիսկերից, ինֆլացիայից, բաներից զերծ պահել, դա ֆինանսական կայունություն չի։ Ֆինանսական կայունությունը այն է, որ մասնավոր ընկերությունը, որը որ մարդկանց փողն է իրենց մոտ պահում, հանկարծ այդ ընկերությունը խնդիրներ չունենա։ Հիմնավորումը ընդհանուր առմամբ այսքանն է, հիմա եկեք անցնենք օրենքը արագնահելուն։ Այստեղ առաջի մի 7 edge-ը մենակ այս ցանկնա թե ինչ հոդվածներ կան օրենքում, այստեղ կարևոր հատվածները ընդգծել եմ, այստեղ ինչ ասում, օրենքի կարգավորման առարկանա սա, սույն օրենքով սահմանված դրույթները չեն տարածվում այն կրիպտոակտիվների վրա, որոնք թողարկվել են կենտրոնական բանկերի կամ նմանատիպ այլ իրավասու մարմինների կողմից։ Սրա մասին արդեն մասամբ անդրադարձանք, այսինքն կենտրոնական բանկերի, ցանկացած կենտրոնական բանկ ցանկացած երկրի ինչ որ բանա թողում, թողարկում է կրիպտոարժույթ, այս օրենքը դրա վրա չի ազդում։ Ինչի՞
ինչի՞ չպետք է այդ կրիպտոարժույթի վերաբերյալ նույնպես օրենսդրություն լինի։ Կամ նման տիպ այլ իրավասու մարմինների կողմից, այդ որ նման տիպ իրավասու մարմիններն են, որ կենտրոնական բանկերի հետ համապատվում են։ Ու այդ ինչ պետք է իրանք թողարկեն, որ էլի առանց որևէ վերահսկողության Հայաստանը շրջանառվի։ Այստեղ շատ այնց նյուանսներ կան, տողատակեր կան, որ կամ չեն խորացել copy-paste են արել այս եվրոպական բանից, կամ էլ հատուկ են դրել, որպեսզի իրանց այդ ֆինանսական գոպիտ ասած ծնողները, այդ միջազգային կազմակերպությունները, IMF-նա, BIS-նա, բաննա, իրանք եթե որոշեցին մի օր թվային, չգիտեմ, դոլար չէ, ինչ որ նոր անունով օրինակ փող լինի միջազգային, այդ օրենքը միանգամից ավտոմատ կերպով այդ կրիպտոն կիրառելի դառնա Հայաստանում, այս օրենսդրությունը խիստ սահմանափակող, դրա վրա չանդրադառնա։ Հաջորդը, կենտրոնական բանկն իր նորմատիվ իրավական ակտերով կարող է սահմանել սյունոտված սահմանված կրիպտոակտիվները եւ այսինչ մասով սահմանված առողջությունների մատուցման չափանիշների առավել մանրամասն նկարագրություն, որոնց բավարարելու դեպքում տվյալ կրիպտոակտիվները եւ ծառայությունները չեն կարգավորվի սույն օրենքով սահմանված դրույթներով։ Այս օրենքի ամենամեծ խնդիրը այնա, խնդիրներից մեկը լավ այնա, որ ամեն մի հոդվածի վերջում, սենց բանագրված, ինչ որ բաներ սահմանված են, թե ինչն է կարելի, ինչը չի կարելի, ինչը ոնց է աշխատելու, իսկ վերջում գրված է, որ կենտրոնական բանկը իր նորմատիվ իրավական ակտերով, այսինքն իր ներքին որոշումներով կարա այս ցանկին ինչ-որ բան ավելացնի, կարա ինչ-որ հավելել պահանջներ ներկայացնի։ Ու երբ որ նայում ենք այս նորմատիվ իրավական ակտ բարակապակցությունը քանի անգամ է այս ֆայլում շեշտված, տեսնում ենք, որ 153 տեղ այս ամեն ինչը գրված է, ու այսինքն 153 տեղ ինքը տենց ազատ կամայական որոշումներ կայացնելու բանա թողում կենտրոնական բանկը ինքը իրան, ու ցանկացած պահի մի բան իրան դուր չի գալիս, մի բան ավելացնել փոխելա պետք, ոչ թե գնում ենք կառավարություն, ոչ թե գնում ենք ազգային ժողով, այլ ուղղակի ներքին որոշում ենք կայացնում, որովհետև դրա թույլտվությունը մեզ տալիս է այս օրենքը, այսինքն իրանք են իրանց համար այտենց հարմար բան գրել էլի օրենքով, ու եթե այս նույն բանը նայում ենք, թե ինչքան կամայականություն կա, ինչքան կամայականության տեղ է թողնված, օրինակ այս որ ասում են, չէ՞, նույն ծառայություն, նույն մոտեցում, նույն կարգավորում։ Օրինակ բանկային համակարգում ինչ այս բանկերի եւ բանկային գործունեության մասին բանն է, քանի անգամ է ստեղ գրված նորմատիվ իրավական ակտ բարակավակցությունը 3 հատ տեղ։ Այսինքն համարյա ոչ մի տեղ, այտենց Eskom, Enkom անելու տեղ կենտրոնական բանկին տրված չի։ Միջտեր այս օրենքում ամեն մի հոդվածի վերջում թողնված է կենտրոնական բանկը ուզի ինչ որ հավելել պահանջներ կներկայացնի։ Ինչն է պատճառը, պատճառը այն է, որ բանկերը, նու կայացած իրենց ճանապարհ անցած տասնամյակներ, հարյուրամյակներ գոյություն ունեցող լուրջ ֆինանսական կազմակերպություններ են հաճախ միջազգային ներդրողներով, ու այդ բանկային համակարգում պարտադիր է այդ կանխատեսելիությունը, այդ իրավական անվտանգությունը, որ դու չես գալու Հայաստանում ինչ որ բանկ բացես կամ էլ բանկից մասնաբաժին առնես, երբ որ այնտեղ կա ինչ որ կենտրոնական բանկ, որը կարա ցանկացած պահի մի հատ որոշում կայացրեց, այսինչ բանը փոխվավ։ Մի հատ էս արես, մի հատ ամեն ինչ փոխվավ։ Խաղի կանոնները հնդացած չեն կարող փոխվել բանկային համակարգում, որովհետև այնտեղ հարգանք կա այդ համակարգի հանդեպ, որովհետև այնտեղ միջազգային ներդրողներ կան, որովհետև այնտեղ այդ իրավական անվտանգության, ֆինանսական անվտանգության պահանջը կա, իսկ այստեղ դե կրիպտո բիզնեսը ի՞նչ է, կրիպտոն ի՞նչ է, հիմա ի՞նչ կուզենք կանենք, այստեղ ցենց լիքը բաներ կետեր կդնենք ու տեսնենք հլը որ միջազգային կազմակերպությունները կգան Հայաստանում կգրանցվեն այսպիսի ցենց լայն կամայականության թողտվության պայմաններում, նույն Binance-նա, այնտեղ Bybit-նա, KuCoin-նա, ինչքան բիրժա միջազգային կա, որոնք դրանցից կգան ու այս պայմաններում, սենց օրենքներով Հայաստանում կգրանցվան, իհարկե ոչ մեկը։ Հաջորդը, կրիպտոակտիվների հրապարակային առուվաճարքի գործարքները կարող են իրականացվել միայն սույն օրենքի երկրորդ բաժնով սահմանված կարգով կամ կրիպտոակտիվների ծառայություններ մատուցելու իրավունք ունեցող անձանց միջոցով։ Այս նշանակում է, որ դու պետք է լիցենզիա ունենաս, որպեսզի առուվաճարքով զբաղվես։ Սա նշանակում է, երբ որ այս օրենքը այս տեսքով ընդունվում է, դու որտեղ որ անում ես առուվաճարք, ցանկացած տեղ, ստեղի local office-ում, ինչ որ crypto change-ում, թե ինչ որ բիրժայի P2P-ում, թե ինչ որ միջազգային բիրժայից եսին ոնց կարողանում եք քարտով գնում անել, այդ բոլոր հնարավորությունները ավտոմատ կերպով փակվում են, ու պետք է լինի ոչ թե այն, որ ամեն ինչից կարող ես օգտվել, այլ պետք է լինի հետևյալ մոտեցումը ըստ այս օրենքի, որ սկզբից ամեն ինչ արգելում ենք, հետո կազմակերպությունները իրանց խոդով կգան կենտրոնական բանկ, կխնդրեն, կասեն մեզ լիցենզիա տվեք, դիմեն, այդ process-ներով անցնեն, կենտրոնական բանկն էլ այդ լիցենզիա տվեց, նոր դու կկարողանաք իրանց ծառայություններից օգտվել։ Այսինքն ի սկզբանե ամբողջ ոլորտը արգելվում է, ովքեր որ կգան լիցենզիա կստանան, նոր իրանք կարողանան սպասարկել։ Ու սա վերաբերվում է նաև P2P-ին, որովհետև դա էլ է առուվաճարք, դա էլ է հրապարակային առուվաճարք, որով որ հաճախ նաև կարողանում ես շահույթ հետապնդել։
այստեղ անցնենք առաջ, այստեղ լիքը բաներ է սահմանվում կրիպտոակտիվներից, այս են բանն է, ԱԳՏ-նա, ապա կենտրոնացված գրանցամատյանի տեխնոլոգիա։ Այդ բլոկչեյնը սենց են սահմանել, բլոկչեյն բառը այս 100 edge մեջ ընդհանրապես չկա։ Այնպես որ այս ԱԳՏ-ն, որ տեսնեք, իմացեք, որ բլոկչեյնն է, ու սենց լիքը տերմիններ տարբեր կան սահմանված։ Այստեղ էլեկտրոնային փողի թոքենն է սահմանված, ասում էլեկտրոնային փող համարվող ակտիվին կցված թոքենի տեսակ, որի արժեքը կայուն պայլուն նպատակով այն կցվում է Հայաստանի Հանրապետության դրամին։ Նու մի քիչ տրամաբանական է, բայց ինչի է հենց ՀՀ դրամին կցված, օրինակ USDT-ին էլեկտրոնային փողի տոկեն չի համարվում, ինքն էլ կցված է ԱՄՆ դոլարին։ Իսկ այստեղ ինչ որ սխալ են արել, այս ամեն ինչը copy paste անելուց, իսկ այս ամեն ինչը copy paste արած նորից միկայի ռեգուլացիայից, հիմա դա եմ փորձում գտնել։ Հեսա, այստեղ օրինակ այս նույն սահմանումները կան, այս distributed ledger technology, DLT-ն, այլի ԱԳՏ-ն, որ տեսանք, ապա կենտրոն գրացամատյանի տեխնոլոգիա, ու շատ sense հոդվածներ մեկը մեկին թխած են, copy paste են արած այս Եվրոպայի նույն օրենքից, ու ստեղ օրինակ, երբ որ այդ նույն էլեկտրոնային փողի մասին խոսքեր գնում, ստեղ ասում է, որ կծված է ինչ որ մեկ պաշտոնական արժույթին։ Ստեղ օրինակ իրանք խելամիտ են ձևակերպել, որ այլ երկրների stablecoin-ներն էլ, USDT-ն էլ, Եվրոյի stablecoin-ն էլ կարողանա այս օրենքը ծածկի, ստեղ այդ ամեն ինչը հաշվի չեն առաջ, գիտես խի ՀՀ դրամն են մենակ թողել։ Անցնենք առաջ, ստեղ այնքան երկար անմասու տարբեր հոդվածներ կան այս ամեն ինչի մեջ, հիմնական բաներին անդրադառնանք, հասանք գովազդին։ Այստեղ ինչ է ասում, որ գովազդը կրիպտոին առնչվող պետք է ներառի հեշտ ընթերնելի աչքին գնող առավել մեծ տարաչափով տարատեսակով եւ տեսանելի ձեւով նշում հետեւյալ բովանդակությամբ. կրիպտոակտիվների հրապարակային առաջարկին կամ առևտրային հարթակում առևտրին թույլատվությանը վերաբերող գովազդը գրանցված չէ կենտրոնական բանկի կողմից։ Գովազդում ներառված տեղեկատվությունների բովանդակության համար պատասխանատու է թողարկողը։ Կրիպտոակտիվների առևտրային հարթակում առևտրին թույլտվության համար գովազդ կազմելու, մի խոսքով երկար տեքստը ամբողջը չկարդամ, արդեն իմ գլուխն էլ է ամեն ինչից ցավաց, բայց սա ինչի մասին է, նրա մասին է, որ տեսած կլինեք, որ երբ որ բանկերը գովազդ են անում, այնտեղ միշտ տակը բանա լինում փոքր գրված, բանկը վերահսկվում է կենտրոնական բանկի կողմից, նման տիպ բան են մտում թե վերել կրիպտոյի մեջ մտցրել, ոստեղ եթե օրինակով նայենք, ասենք սա բանկերից մեկի գովազդն է, այս տակը որ տեսնում եք, այդ է, այս բանկը վերահսկում է ՀՀ կենտրոնական բանկի կողմից, նմանատիպ բանի մասն է խոսքը, այս գովազդը ինքնիրանով ընդհանրապես շատ խնդալու է, որ ասում է՝ մեր բանկում քեզ բանկում չես գա, այսինքն իրանք ընդունում են, որ բանկը մարդկանց համար սարսափելի բան է, շատ վատ փորձություն է մարդկանց համար, ու իրանք ասում են, որ իրանք բանկում չեն զգա մարդիկ, բայց լավ, այդ կազմակերպությանը հələ չանդրադառնանք, նայեք, այսքան երկար տեքստ է, ու իրանք ասում են, պետքա աչքի ընկնող առավել մեծ տարաչափով տեսանելի լինի այս տեքստը։ Հիմա ստեղ այս տեքստը դնենք։ Նու առավել մեծ տարաչափը իմ կարծիքով էս է, բայց օրինակ այս չափը, ասենք, եթե ենթադրենք առավել մեծի տակ անցնում է։ Հիմա պատկերացեք, եթե այս ամբողջը գովազդ է, ու հիմա պետք է այսքան տեքստը ինչ որտեղ գովազդում լինի։ Այդ գովազդը ինքը իրենց ինչ կներկայացնի։ Այս ուղղակի այն աբսուրդի ժանրից է, որ այս լավաշ տեքստը բերում են ու պարտադրում են կրիպտո կազմակերպությունների ու կրիպտո գովազդի համար։ Ու եթե նույն բանը նայենք, թե բանկերի դեպքում ոնց է կարգավորված, այս օրենքում է երևում, ստեղ ասում է տպագիր կամ այլ ձևով հրապարակված տեղեկատվություն պարունակում աչքին գնող եւ առանձնացված չափով նշում այն մասին, որ ֆինանսական կազմակերպությունը վերահսկվում է կենտրոնական բանկի կողմից։ Հիմա կենտրոնական բանկում մեր Հայաստանի նստած ինչ որ բյուրոկրատ վերցրել է այս կոպի արել, տարել է այնտեղ, տեքստը փոփոխել է, ուրիշ բան է դարձրել, երկա լավաշ տեքստը դարձրել է այս փոքր հատվածի փոխարեն, ու ստեղ ամենակարևոր բաներից մեկը, ու այնտեղ ավելացրել է առավել մեծ տարաչափով, այստեղ չկա ոչ մի բան գրված, որ տարաչափը պետքա մեծ լինի, չգիտես ինչի, կրիպտոյի համար պետքա պարտադիր առավել մեծ տարաչափով լինի։ Հիմա այս այսպես պատահականություն չի, չես կարող ասես, սխալմամբ այսպես copy paste են արել, հիմա կարողա չեն մտածել երկար, հատուկ ինչ որ մեկը գրել է, որ պետքա տարաչափը, տարատեսակը առավել այդտեղ մեծ լինի, ու այսքան տեքստ են գրել։ Ու եթե հաջորդ բանն էլ նայենք, այդտեղ հիմա իմաստը որն է, այս ամեն ինչի գովազդների մեջ sense բան գրելու, հիմա այդտեղ բանկերի դեպքում ասում է, բանկը վերահսկվում է կենտրոնական բանկի կողմից։ Դա ոնց որ հաճախորդների մոտ ինչ որ վստահություն է առաջացնում, որ այս ինչ որ պատահական կազմակերպություն չի, որ ինքը լիցենզավորված է, վերահսկվում է կենտրոնական բանկի կողմից, ու կարող է ոնց որ ավելի անվտանգ իր այդ հարաբերությունն ունենալ այդ ֆինանսական կառույցի հետ։ Իսկ ինչ այստեղ կրիպտոակտիվների դեպքում ասում, որ կենտրոնական բանկի կողմից գրանցված չէ գովազդում ներառված տեղեկությունների բովանդակության համար պատասխանատու է թողարկողը կամ հարթակի օպերատորը։
Այսինքն բանկերի դեպքում, ասում է, գովազդ ես տեսնում, ասում է, վերահսկվում է բանկերի կենտրոնական բանկի կողմից, կրիպտոյի դեպքում ասում է, կենտրոնական բանկը ստեղ գործ չունի, գովազդը գրանցված չի, պատասխանատու է ինքը տնտես վարողը, այսինքն ստեղ ձեռքերը լվանում է։ Այն որ լրիվ անտրամաբանական է, եթե այս ոլորտը ուզում է վերահսկի կենտրոնական բանկը, կարգավորի, լիցենզավորվի, ինչի՞ հակառակը տենց հուշ տանող ձեռքերը լվանում ման բան տեքստ առաջարկում պարտադրում, որպեսի գովազդում գրված լինի։ Լավ, անցնենք առաջ։ Կենտրոնական բանկը կարող է սահմանել կրիպտոակտիվների հրապարակային առաջարկին կամ առևտրային հարթակում առևտրային թույլտվության առնչվող գովազդի նկատմամբ այլ պահանջներ։ Այլ ես կետերից ա, որ իրան միշտ նապսակի զապասով թույլ է տալիս, որ ցանկացած բան փոխի, ինչ որ ստեղ օրենքում գրված է, դրան բաներ ավելացնի։ Ստեղ էլ կենտրոնական բանկը կարող է նորմատիվ իրավական ակտերով սահմանել առաջարկի փաստաթղթի եւ գովազդի հրապարակման նկատմամբ լրացուցիչ պահանջներ։ Այս public offer-տայի հրապարակային այդ առաջարկի բանն ա, ստեղ էլ ինքը ինչ կուզի ստեղ կավելացնի, որ առաջարկում պետքա լինի, լրացուցիչ պահանջներ լինի։ Այսինքն ըստ էությամբ ինքը մտնելու է հաճախորդի ու բիզնեսի հարաբերությունների միջև ու ինչ որ բաներ նաև պարտադրի, որ այս ինչ բանը նույնպես պետք է այդտեղ ներառված լինի։ Տեսնենք հաջորդը ստեղ ինչ ունենք՝ կրիպտոակտիվներով ծառայություն մատուցող անձինք։ Կրիպտոակտիվներով ծառայություն մատուցող անձը սույն օրենքով եւ դրահիման վրա ընդունված նորմատիվ իրավական ակտերով սահմանված կարգով կենտրոնական բանկի կողմից կրիպտոակտիվներով Հայաստանի Հանրապետության տարածքում ծառայություններ մատուցման լիցենզիա ստացած բաժնատիրական կամ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը, որի գործնեությունը կրիպտոակտիվներով ծառայությունների մատուցումն է։ Այս էլ այն բանն է, որ պետք է ի սկզբանե ամեն ինչ արգելվի, կազմակերպությունները գան լիցենզիա ստանան, նոր կարողանան ծառայություն մատուցեն։ Ու դա վերաբերվում է համ տեղական, համ միջազգային կազմակերպություններին։ Ուստեղ մի հատ բան նաև իմ ուշադրությունը գրավեց, ստեղ ասում է ստացած բաժնետիրական կամ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Այսինքն ստեղից ավտոմատ կերպով ազնները դուրս են գալիս։ Հիմա օրինակ մեր կազմակերպությունը Bitcoin Armenia Change-ը, ինքը գրանցված է որպես ԱԶ, պատճառը այն է, որ բանկային համակարգը չի սպասարկում կրիպտո բիզնեսներին, իսկ ըստ օրենքի, երբ որ դու SPS բացում, PBS բացում, դու պարտավոր ես ունենալ բանկային հաշիվ։ Հիմա եթե դու կրիպտոյով զբաղվող SPS բացես, գնաս կադաստրում, փորձես բանը բացես, այնտեղ պարտադիր պետք է դու բանկ էլ գնաս հաշվի համար բացես, ասես, որ հաշվի համարն է, որ այդ process-ները ամփոփես, իսկ բանկերը ուղղակի չեն բացում քեզ հաշիվ։ Ուղղակի հիմա գործնություն չես կարող ծավալել, միակ ձևը նորմալ գործնություն ծավալելու դա ԱԶՆ-ն է, ու այս օրենքով դա էլ եմ փորձում արգելել, որ ԱԶՆ-ով հնարավորություն չլինի։ Կենտրոնական բանկն իր նորմատիվ իրավական ակտերով կարող է սահմանել գործնության լրացուցիչ պահանջներ սույն հոդվածի առաջին և երկրորդ մասերով համաձայն ցանցանց համար, որոնք մատուցում են կրիպտոակտիվների ծառայությունների թվում վերջիններս կառուցվածքում կրիպտոակտիվների ծառայությունների մատուցման կազմակերպման և ֆինանսական առնվազն ապահովելու նպատակով։ Էլի, կրիպտոն ինչ ծառայություն մատուցում ես, այնտեղ ինքը արդեն գալիս է էլի կենտրոնական բանկը խցկվում է իր ներքին որոշումներով կարա։ Որոշի դե ինչ կարգերով, ինչ ստանդարտներով պետք է այդ ծառայությունը մատուցես, էլի մտնում է հաճախորդի ու բիզնեսի հարաբերությունների մեջտեղը։ Կրիպտոակտիվներով ծառայությունների մատուցող անձի լիցենզավորումը, այս լիցենզավորման պահանջներն են գլիքը ստեղ բաներ, փաստաթուղթ եւ այլն։ Հիմա այս 4-րդ, ասում եմ, դիմորթի գործարար ծրագիրը, այսինքն դու լիցենզիա ստանալու համար պետք է կենտրոնական բանկ ներկայացնես բիզնես պլան, որ ինքը նայի քո բիզնես պլանը, նաեւ ըստ դրա որոշի ինչքանով է ինքը պատշաճ թե չէ, նոր ըստ դրա որոշի լիցենզիան տալիս է թե չի տալիս։ Ու նույն, չգիտեմ, Binance-ը վաղը մյուս օր, որ էլի կարողանա թույլատրի Հայաստանից գործարքներ կատարան իրենց բիրժայի միջոցով, պետք է ստեղ գա Հայաստանին կենտրոնական բանկին, շատ կարևոր այնտեղ բյուրոկրատներին, պաշտոնյաներին ներկայացնի, թե իրենց բիզնես պլանը որն է, կենտրոնական բանկն էլ ասես նայի ասի, հա լավ, ես ոնց որ խելքին մոտ բիզնես պլանը, լավ թողենք թող աշխատեն։ Ընդհանուր կապիտալի պահանջի բավարարումը հիմնավորող փաստաթղթեր։ Էլի ամենակարևոր բաներից մեկը։ Այս լիցենզավորման մեջ էլի պարտադիր բան է դրվում ընդհանուր կապիտալի պահանջը։ Այն որ չես հասկանում, եթե դու ուղղակի change-ով ես ուզում զբաղվես, կրիպտոյի փոխանակման կետես, ինչի համար պետք է առհասարակ լինի կապիտալի պահանջ։ Դոլարի change-երը չունեն կապիտալի պահանջ։ Այդ ինչի՞ է, որ այնտեղ ասում եք նույն գործունեություն, նույն կարգավորում, այստեղ հանկարծակի ուրիշ կարգավորումա գալիս, այստեղ արդեն կապիտալի պահանջ կա։ Դիմորթի կոորդինացիոն տարածքը կենտրոնական բանկի համաձայն չափանիշներին համապատասխանելու մասին հայտարարությունը։ Հիմա, այսինքն, որտեղ որ դու գրասենյակ ես բացելու, դա ինչ-որ ստանդարտներին պետք է համապատասխանի, կենտրոնական բանկը պետք է որոշի այդ ստանդարտները, որոնք են, ու ինքը պետք է որոշում կայացնի, թե այդ տարածքը, որ դու որոշել ես քո բիզնեսի, քո օֆիսի համար, ինքը նպատակը արմարա, թե չէ ստանդարտներին համապատասխանում է, թե չէ։ Ընդհանուր կապիտալը չի կենտրոնական, այստեղ ընդհանրապես հարին այդ կապշնուսով նախադասությունա, երևի ստեղ մի քանի բար ավել են գրել, կենտրոնական բանկի նորմատիվ իրավական ակտերով սահմանված ընդհանուր կապիտալի նվազագույն չափի պահանջը բավարարումը հիմնավորված չէ։ Լավ, կրիպտոակտիվներով
ծառայությունների մատուցման համար նախատեսված տարածքը չի համապատասխանում կենտրոնական բանկի նորմատիվ իրավական ակտերով սահմանված պահանջներին։ Այս են դեպքերն, երբ որ կարա մերժի դիմորդի լիցենզավորումը, ով մինչև այդ շատ ավելի հետաքրքիր բանկ է։ Կենտրոնական բանկի հիմնավորված կարծիքով գործարար ծրագիրն աննիրատեսական է, այսինքն դու դիմում ես կենտրոնական բանկին, քո բիզնես պլանն ես ներկայացնում, կենտրոնական բանկը լիցենզիատ կարա մերժի, ասելով որ քո ծրագիրը քո բիզնես պլանը անիրատեսական է, կամ գործելով գործարար ծրագրին համապատասխան դիմորդը չի կարող բնականոն մատուցել կրիպտոակտիվներով ծառայություններ կամ կարող է խաթարել կրիպտոակտիվների շուկայի անաղարտությունը կամ ֆինանսական կայունությունը։ Այսինքն բիզնես պլանը հանկարծ եթե այնպես գրված լինի, որ ինքը կարող է խաթարի ֆինանսական կայունությունը, որը որ մենք նախկինում արդեն տեսանք, նշանակում է բանկային համակարգը, եթե ինչ որ ձև քո բիզնես պլանը, քո աշխատանքի մոտեցումները կարան վտանգեն բանկերին, ապա կենտրոնական բանկը կարա մերժի քո լիցենզավորումը, որտեղ ֆինանսական կայունությունը, այսինքն բանկերի կայունությունը իրենց հանկարծ բանկրոտ չգնալը, հանկարծ խնդիրներ չունենալը ամենակարևորն է կենտրոնական բանկի համար։ Դիմորդը չի համապատասխանում կենտրոնական բանկի նորմատիվ իրավական ակտերով սահմանված տեղեկատվական անվտանգության ապահովման չափանիշներին։ Այս էլ ինչ որ տեղեկատվական անվտանգության ապահովման չափանիշները որոշել կամ որոշելու կենտրոնական բանկը, ինքը էլի ներքին որոշումով, օրենքից դուրս է այնպես գրված լինելու, ինքը պրոստը որոշելու է, ու եթե հանկարծ այդ անվտանգության չափանիշներին դու չես կարողանում համապատասխանել, քեզ լիցենզիա չի տալու։ Ու էլի շատ մեծ կամայականություն կարելի։ Կարող է անենց պահանջներ դնի, որ դու մինչև այդ ծրագրերը software-ը գրես, տարիներ անցնի, կամ էլ անենց թանկ ծրագրեր պարտադիր, որ դու օգտագործես, որ ուղղակի խելամիտ չի, որպեսզի դու այդքան ներդրում անես քո բիզնեսի մեջ, որ ես գործնեությամբ զբաղվես, այդ ծառայությունները մատուցես կրիպտո ոլորտում, ուղղակի ավելի հեշտ կլինի այդ լիցենզիան չստանաս ու չմտածես Հայաստանում կրիպտով զբաղվելուց։ Հաջորդը՝ օտարերկրյա կրիպտոակտիվներով ծառայություններ մատուցող անձի կողմից Հայաստանի Հանրապետությունում կրիպտոակտիվներով ծառայությունների մատուցումը։ Ասում եմ օտարերկրյա կրիպտոակտիվներով։ Նախև առաջ կրիպտոակտիվները ներերկրյա ու օտարերկրյա չեն լինում, իրանք գլոբալ են, բայց այդտեղ օրենքը կարդալուց շատ է այս բանը նույն ի հայտ գալիս, այս արտահայտությունը օտարերկրյա կրիպտոակտիվներով, ու ավելի հավանական է, որ այս օրենքը գրողը պրոստը տենց հայերենին լավ չէր տիրապետում ու չգիտեր, որ հայերենում ածականները պետքա գոյականներից առաջ դրվեն, որոնց որ դրանք վերաբերվում են, ու այդտեղ պետքա փոխարինել երևի լիներ կրիպտոակտիվներով ծառայություններ մատուցող օտարերկրյա անձի, այսինքն արտասահմանային ֆիրմաների մասին պետք է այս օրենսդրությունը զբաժնել լինի, հիմա որ առաջ գնանք, էլի ավելի ակնհայտ կդառնա, ինչև էսեն ձայմագրած, օտարերկրյա կրիպտոակտիվներով ծառայություններ մատուցող անձը կարող է Հայաստանի Հանրապետության տարածքում մատուցել կրիպտոակտիվներով ծառայություններ բացառապես Հայաստանի Հանրապետության տարածքում դուստր ընկերության կամ մասնաճյուղի ստեղծման միջոցով։ Էսեն բանն այն, որ ասում եմ, հենց որ այս օրենքը ընդունվեց, դուք էլ Binance, Bybit, ուրիշ բիրժաներ մոռացեք, ուղղակի չեք կարողանալ դրանից օգտվել։ Որովհետև, որպեսզի այդ կազմակերպությունները կարողանան հայերի սպասարկել, իրանք պետքա գան Հայաստան, գրասենյակ բացեն, դուստր ընկերություն բացեն, կենտրոնական բանկին դիմեն, լիցենզիա ստանան, սաղ իրանց պահանջներին համապատասխանեն, իրանց ռիսկերը, իրավական ռիսկերը ներառելու այդ կամայականությունները բացերը իրանց համար ընդունելի ու տանելի լինեն, ու նոր դրանից հետո իրանք կարողանան հայ հաճախորդների սպասարկել։ Օտարերկրյա կրիպտոակտիվներով ծառայություններ մատուցող անձի Հայաստանի Հանրապետության տարածքում մասնաճյուղի գրանցման համար օտարերկրյա կրիպտոակտիվներով ծառայություններ մատուցող անձը կենտրոնական բանկի նորմատիվ իրավական ակտերով սահմանված ձևով եւ բանդոկությամբ ներկայացում է տվյալ փաստաթղթերը Հայաստանի Հանրապետություն մասնաճյուղ ստեղծելուն թույլտվություն տալու կամ չարարկելու մասին համապատասխան օտարերկրյա պետության իրավասում առնի որոշումը կամ այլ փաստաթուղթ։ Այսինքն պատկերացրեք, հիմա ես կազմակերպություն ունեմ Հայաստանում, ուզում եմ, չգիտեմ, Ղազախստանում մասնաճյուղ բացեմ, ու Ղազախստանը ինձնից պահանջի, որ ես Հայաստանում ինչ որ մարմնից թույլտվություն ստանամ, որ ես Ղազախստանում մասնաճյուղ բացեմ։ Ուղղակի, չգիտեմ, անհետ է դա ինձ էս ամեն ինչը թվում, ու Binance-ը, որ տենց կենտրոնական գրասենյակ չունի, այդ ումից պետք է թույլտվություն ստանա կամ չարարկություն, որ Հայաստանում գրանցում ստանա, կամ էլ այլ փաստաթուղթը ինչա, ոնց են սենց անորոշ բաներ ընդհանրապես գրում։ Մասնաճյուղի գործարար ծրագիրը։ Հիմա Binance-ը, օրինակ, Հայաստանում ուզում է մասնաճյուղ բացի հայերի սկսի սպասարկել, պետքա դրա համար մասնաճյուղի գործարար ծրագիր ներկայացնի, բիզնես պլան ներկայացնի, թե ինչպես ու ինչի համար է այդ ծառայությունները հայերին մատուցում, ինչ ակնկալիքներ ունի այդ բիզնեսից, ու այդ կենտրոնական բանկի կարևոր պաշտոնյաները դատեն, թե այդ ծրագրերը խելամիտ են, թե չէ այդ գործարար ծրագիրը, բիզնես պլանը։ Օտարերկրյա կրիպտոակտիվներով ծառայություններ մատուցող անձի վերջին 3 տարիների միջազգային հաշվապահական հաշվառման ստանդարտներին համապատասխան կազմված ֆինանսական հաշվետվություններ եւ դրանց վերաբերյալ անկախ աուդիտորական եզրակացություններ։ Այսինքն նույն այդ բիրժան, որ հայերի ուզում ասպասրեքի պիտի գաստեղ գրասենյակ բացի, ինքը էլի պետք է սաղ հաշվետվությունները ներկայացնի, անկախ աուդիտորական եզրակացություն, այս բյուրոկրատիայի մեջով ով է հավես անելու անի այդ կազմակերպությունից, որ գա այս փոքր 3 միլիոնանոց երկիրը սպասարկելու համար։
որոնցից ինչ որ մի քանի տոկոսն ամենը կրիպտոից օգտվում։ Իհարկե ոչ մեկ չի գալու, ես ամեն ինչը նպաստելու եմ նրան, որ բոլոր այդ բիրժաները ուղղակի անհասանելի դառնան Հայաստանի համար։ Ու ի դեպ կենտրոնական բանկի այդ քննարկումների ժամանակ այդ սկզբից որ ձևական բան արեցին, համայնքին հայտարարեցին կարող եք գալ այս օրենքի քննարկումներին, բայց այդ զուտ պրեզենտացիա էր, որ իրենք ասում էին հեսա էս բաներն են գանելու ու ոչ մի ֆիդբեք, ոչ մի կարծիք այնտեղ չլսվեց, չընդունվեց, ոչ մի բան չփոփոխվեց այնտեղ, ինչ որ բարձրացանվել է։ Այնտեղ իրենք ասում էին օրինակով բերեցին, ասին հիմա դե Binance-ը գովազներ է դնում Facebook-ում ու հայրը այդպես Binance-ից սկսում են օգտվել, ոնց որ դրա դեմը պետք է առնել։ Ու այս ամենը նաև դրան է տանում, որ իրանք խոչընդոտելու են, որպեսի հայրը օգտվեն միջազգային բորսաներից, միջազգային կրիպտոկազմակերպություններից, գովազներն են տենց համապակելու ու նաև հասանելիությունը ուղղակիորեն ինչ որ ձևով կամ օրենքներով կամ էլ ֆիզիկապես կհամապակեն, պնդելով, որ օրինակ դու չես կարող մտնել Binance-ի կայք, որովհետև իրանք Հայաստանում լիցենզիա չունեն։ Ահա, կենտրոնական բանկը կարա այդ միջազգային բիզնեսը կրիպտո չլիցենզավորի, լիցենզիա չտա, ելի որոշ պայմաններում օտարերկրյա կրիպտոակտիվների ծառայության մատուցող անձի մասնաճյուղի ղեկավարները չեն բավարարում ցույն օրենքով սահմանված պահանջները։ Այսինքն, ուզում է Binance-ը ստեղ մասնաճյուղ բացի, դիցուք, ստեղ ղեկավարը ուզում նշանակի, պետք է կենտրոնական բանկը նայի, որոշի, այս ղեկավարը որ ուզում են նշանակեն, ինքը արդյոք այս ինչ պայմաններին բավարարում է, թե չի բավարարում, որտեղ եթե չի բավարարում, ինքը կարող է չկարողանա Հայաստանում այդ Binance-ով հաճախորդների սպասարկման բանով զբաղվի։ Դրա համար պետք է պարտադիր մի հատ մեր ֆիլտրներով անցնի, եթե չբավարարի կարանք մերժեն, կարա այդպես մի քանի ամիս էլ ձգվի այդ գրասենյակի մասնաճյուղի բացումը եւ այլն եւ այլն։ Հետ չէ՞ լինեմ, որ հիմա տասնյակ հազարավոր կարող 100 հազարավոր հայեր արդեն օգտվում են այդ կազմակերպություններից, միջազգային բորսաներից, նորմալ սպասարկում են այնտեղ, պետք է անպայման այս բյուրոկրատիայով գան այդտեղ անցնեն, որպեսզի այս արգելքից հետո գան նորից սպասարկելու հնարավորություն ստանան։ Էլի կենտրոնական բանկը գործարար ծրագիրն է նայում, ասում է, եթե անիրատեսական է, ուրեմն ես քեզ լիցենզիա չեմ տա, որտեղ դու իրատեսական բիզնես ծրագիր պետք է բերես միջազգային կազմակերպություն ջան, կամ կարող է խաթարել ֆինանսական կայունությունը։ Հիմա այս վերջերս Նիգերիայում բանկ արչա, հիպերինֆլացիա էր եղել, ընդդեղել Binance-ից ու կրիպտոից շատ-շատ են օգտվում, ու ընդդեղ կառավարությունը տընց պնդում էր, որ Binance-ի պատճառով, որ մարդիկ սկսել են Bitcoin առնել, կրիպտոյով ինչ-որ բան տրեյդ անել, ու դրա պատճառով իրանց մոտ հիպերինֆլացիա եղել, իրանց պետական արժույթը արժե զրկվել է, ֆինանսական կայունությունն էլ խաթարվել է։ Ու եթե նման տիպ կազմակերպություններ կան, որոնք ըստ կենտրոնական բանկի կարող են խաթարել այդ ֆինանսական կայունությանը, այդ ժամանակ կենտրոնական բանկը իրանց կարա լիցենզիա չտալ։ Հաջորդը՝ Հայաստանի Հանրապետության տարածքում գործող կրիպտոակտիվներով ծառայություններ մատուցող անձի մասնաճյուղի ներկայացուցիչ գրանցումը։ Գործող մատուցող անձը կարող է Հայաստանի Հանրապետության տարածքում հիմնել մասնաճյուղ ներկայացուցիչ այն գրասենյակում։ Ըստ էությունը այն է, որ եթե դու ուզում ես գրասենյակ բացել, այսինքն նոր մասնաճյուղ բացել, լիցենզիան արդեն ունես կենտրոնական բանկից, ուզում ես նոր մասնաճյուղ բացել, այդ մասնաճյուղը բացելու սախ ընդհանրակարգը պետք է ելի կենտրոնական բանկում անցնի, պետք է ընդեղ դիմես, ասես ես ուզում եմ ստեղ մասնաճյուղ բացեմ, այս ինչ տարածքն է, կենտրոնական բանկ ջան, կթողես ես տարածքը մասնաճյուղ բացեմ, թե չես թողի։ Կենտրոնական բանկի հիմնարված կարծիքով մասնաճյուղի գործարար ծրագրին անիրատեսական է, կամ գործելով գործարար ծրագրին համապատասխան կրիպտոակտիվներով ծառայություն մատուցելու անձը մասնաճյուղը չի կարող բնականոն մատուցել կրիպտոակտիվներով ծառայություններ։ Մասնաճյուղի գործարար ծրագիրն անիրատեսական է, այսինքն անգամ մասնաճյուղ բացելու համար դու պետք է գործարար ծրագիր ունենաս, բիզնես պլան ունենաս, հիմնավորես, թե ինչի ես բացում այս մասնաճյուղը, ու կենտրոնական բանկը էլի կարա ասի, որ մի քիչ անիրատեսական է, կարող է դու այնտեղ կլիենտներ չունենաս, այնտեղ գործերդ լավ չլինի, արի քեզ չթողեմ, էլի այնտեղ մասնաճյուղ բացես, կամ էլ ինչ-ինչ պատճառով ասում ես, որ դու այնտեղ չես կարողանա, ասենք, չգիտեմ, սահմանային գոտի է, բնականան կերպով չես կարողանա մատուցել այնտեղ կրիպտոակտիվներով ծառայություններ, արի այնտեղ թույլ չտամ դու բան բացես, մասնաճյուղ բացես։ Ու սենց լիքը կամայականություններ, որ ով ոնց ուզի կարա մեկնաբանի, այնտեղ այդ կենտրոնական բանկի պաշտոնյաներն են, որ մի հատ այնց որոշումով կամ մի հատ քմաճույքով կարան ամեն ինչ փոխել եսկում կամ այնքում։ Նշանակալից մասնակցության ձեռքբերում նախական համաձայնության մերժումը։ Կենտրոնական բանկի խորհուրդը կարող է մերժել կրիպտոակտիվներով ծառայություններ մատուցող անձի կազմում նշանակալից մասնակցության ձեռք բերելու համաձայնության տրամադրումը։ Այսինքն դու եթե ուզում ես քո կազմակերպության ինչ որ փայաբաժին կամ ամբողջը վաճառես, էլի կենտրոնական բանկ պետք է գնաս, ասես ոնց որ ուզում եմ ֆիրմա ծախեմ, ինքն էլ պետք է որոշի ես նոր առնողը ինքը համապատասխանում է ինչ որ ստանդարտներին, թե չէ, թույլատրի դա կամ չթույլատրի, էլի սաղ բերում են բանկերի նման, ես ինչ են դարձնում, այս որ հիմա առնում է, չէ, Ամերիկաբանկը առան, չգիտեմ, HSBC-ն առան, ու այդ ամենը կենտրոնական բանկով հաստատվում է, այնտեղ ստուգվում է, թե ովքեր են առնողները, դաբրոն տալիս են, նոր առնում։ Հիմա նույն բանը կրիպտոյի համար են ուզում անեն, կրիպտո կազմակերպությունների, որոնք որ սպայդերությամբ օրինակ կարող է ինչ որ 2-3 հոգանց օֆիս լինի, ու այդ մանր բաների համար էլ, նու առհասարակ եթե նայում ենք, այս մանր բաները արգելվում են այս օրենքով, ըստ կարգավորումների ստանդարտների, այնքան պահանջներ կան,
Բայց այս կազմակերպության մի ձեռքից մյուսը անցնելը վաճառքը նույնպես հիմա էլի կենտրոնական բանկով պետք է գնա անցնի։ Կրիպտոակտիվներով ծառայություններ մատուցող անձանց նկատմամբ ընդհանուր պահանջները։ Կրիպտոակտիվներով ծառայություններ մատուցող անձը ծառայություններ մատուցելիս պարտավոր է բարել գրանցումներ կատարված գործարքների ստացված եւ կատարված հանձնարարականների վերաբերյալ կենտրոնական բանկի նորմատիվ իրավական ակտերով սահմանված կարգով։ Այսինքն էլի կենտրոնական բանկը պետք է այնտեղ գնա որոշումներ կայացնի, թե երբ որ գործարք, երբ որ անում է ինչ-որ կրիպտո կազմակերպություն, ինչ տվյալներ պետք է ինքը ֆիքսի, ու կարծում եմ ըստեղա թակնված այն ամենամեծ ռումբերից մեկը, travel rule-ը, այդ որ միշտ ասում են կենտրոնական բանկի ղեկավարությունը նախագահի առաջնորդությամբ մի քանի արտակներում ասել են, որ իրանք հետ չեն կանգնելու ու պարտադիր հետևելու են այս ոլորտում travel rule-ի իմպլեմենտացիային, որը իրենց հետևյալն է ներկայացնում, որ ցանկացած փոխանցում պետքա լինի հետագծելի, իսկ եթե ավելի մանրամասնում, այնտեղ ասում է, որ պետքա փոխանցումը անողը եւ ստացողը լինեն նույնականացված։ Այսինքն դու իմանաս ստացողն ու ուղարկողը ովքեր են։ Իսկ կրիպտոյի դեպքում, ինչպես որ դուք գիտեք, հաճախ ամեն ինչ ապակենտրոն ձևով է աշխատում, այնտեղ չկա նույնականացում, անձնական դրամբանակները առհասարակ ինչ որ մարդու անվան կցած չեն, ու այդպես հնարավոր չի նույնականացնել, թե օրինակ կրիպտոյի փոխանցում ստացողը ով է։ Չկա ինչ որ բան, որ դու այնտեղ հարցում անես կամ էլ գարանտիա տաս, որ այսինչ հասցեն, պատկանում է այսինչ մարդուն։ Ու սենց բաներ, երբ որ իրանք բերում են օրենքների մակարդակով ֆիքսում են, դա ոնց որ ամբողջությամբ կտրում է մի զգալի հատված այս ոլորտից, որը որ վերաբերվում է սեփական ֆինանսը ինքնուրույն տնօրինելուն։ Որովհետև օրինակ այս travel rule-ը, որ պետք է ստացողն ու ուղարկողը նույնականացված լինեն, մենակ մի պարագայում կարա դա աշխատի, որ երբ որ դու փոխանցում անում ես, էլի նմանատիպ մի կազմակերպության բիրժայա կամ կենտրոնացված ու բանկի նման ինչ-որ կառույց, որտեղ սա հաճախորդները նույնականացված են, սա հաճախորդների հասցեները գիտենք, որ ումնա, ու դու երբ որ փոխանցում ես անում ինչ-որ մեկ այլ հաճախորդի հասցեին, պարտադիր ֆիքսում ա, թե այդ կոնկրետ ով որ մարդն է եղել։ Ու օրինակ Coinbase-ում վերջերս եղավ Ամերիկայում, որ այնտեղ արգելեցին, սահմանափակեցին դեպի դուրս հասցեներով փոխանցումները, ու Coinbase-ով հիմա կարողանում ես անել մենակ ներքին փոխանցումներ։ Իսկ Coinbase-ի մի հաճախորդը մյուս հաճախորդին է կարողանում փոխանցել։ Դրանով դու չես կարողանում էլ ուղարկել կրիպտո հասցեի, որ սա իմաստ է ապակենտրոն տեխնոլոգիայի բլոքչեյնի կրիպտոյենա, որ ամեն մեկը իր հասցեն է գեներացնում, ինքը իր փողի տերն է լինում։ Այդ ամեն ինչը անհնար է դառնում։ Դու չես կարողանում միջազգային փոխանցումներ անես, որովհետև էլի, ասենք չգիտեմ, Coinbase-ից ամերիկյան ֆիրմայա, դու կարաս մենակ անես Coinbase-ի ուրիշ հաճախորդի, հայերին էլ չի սպասարկում Coinbase-ը, վсё, Coinbase-ից Հայաստան դու փող էլ չես կարող ուղարկես։ Ու նման տիպ ստանդարտներա, որ ստեղ ընդեղ մի քիչ այնց անցկացնելով թակնված կերպով գրելով, հետո մեկ էլ կգա ժամանակը, երբ որ լիցենզավորում եւ այլն փոխանցումներ, այնտեղ կենտրոնական բանկը իր նորմատիվ իրավական ակտով որոշում է կայացնում, ասում է, պետք է ստացողը նույնականացված լինի։ Հիմա եթե նույնականացված ուղակի հասցեա, դու չես կարա ապացուցես, թե ես ու մա պատկանում, ուրեմն չպիտի ուղարկես։ Կապ չունի, որ այնտեղ self custody-ին այդ ինքդ քո փողը տնօրինելը մի կողմ են դրվում, այս պահանջը կա, համապատասխանեցի սրան կկարան ասանես, չհամապատասխանեցի չես կարան անես։ Ու սրանով sense մի ամբողջ ոլորտ քրթալնում կտրվում է։ Կրիպտոակտիվներով ծառայություններ մատուցող անձը պետք է ունենա ինտերնետային կայք, որտեղ պետք է հրապարակի մատուցող ծառայության սակագինը, միջանկյալ եւ տարեկան ֆինանսական հաշվետվություններ եւ կենտրոնական բանկի նորմատիվ իրավական ակտերով սահմանված այլ տեղեկություններ։ Հիմա կրիպտո չենջերի մեծ մասը մի քանի հոկանոց օֆիս են, ոչ սայթ ունեն, ոչ բան, ինչ հաշվետվություն, ինչ միջանկյալ, ինչ տարեկան, ինչ էս ռեգուլյացիա, որին որ կարողանան կետ առ կետ ծանոթանալու հետեւել։ Ու այս ամեն ինչով sense բարթացնելով իրանք ուղակի խաղից դուրս են մղելու, կարելի ասել բոլոր կազմակերպություններին, որտեղ մի հատ երկու հատ այնպես գիգանտ կազմակերպություն կարա մնա, ով որ այնպես մեծ իրավաբանական թիմ ունի, այնտեղ աուդիտ ունի, չգիտեմ ինչ ունի, որ կարողանան այս բոլոր պահանջներին համապատասխանել։ Կենտրոնական բանկը կարող է սահմանել կրիպտոակտիվներով ծառայություններ մատուցող անձանց գործունեության նկատմամբ այլ մանրամասն չափանիշներ կամ պահանջներ։ Խնդրեմ։ Այսինքն դու 100 edge օրենք ես գրում, փորձում ես խաղի կանոնները մշակել, թե ոնց է այս ոլորտը աշխատում, ոնց են կազմակերպությունները աշխատում, ու ես միած ինձ ձեռը ինձ կետ ես գրում, կարա սահմանել ծառայություն մատուցող անձանց գործունեության նկատմամբ այլ մանրամասն չափանիշներ կամ պահանջներ։ Էլ ինչի համար է այս ամբողջ օրենքը, կարա եք մի հատ այս բանը գրել, տանել ազգային ժողով, ես մի հատ կետ ես ինձ հաստատել, հետո ինչ կուզեիք այդ նորմատիվ իրավական ակտերով արդեն որոշումներ կկայացնեիք, կսահմանեիք ինչ կուզեիք կանեիք այս ոլորտի հետ։ Այս մի հատ տողը
Այս մի հատ կետը ցենց անիմաստ է դարձնում այս ամբողջ օրենքը։ Ղեկավարների եւ աշխատակիցների նկատմամբ պահանջները։ Այստեղ պարզվում է, որ տնօրենների խորհուրդը, բանը, այնտեղ իրանք էլ պետք է ինչ-որ պահանջների համապատասխանեն, ներքին աուդիտի ղեկավարը, գլխավոր հաշվապահը, հաշվապահի տեղակալը, տարածքային եւ կառուցվածքային ստորաբաժանումների ղեկավարները, այս կան պաշտոններ մի հատ պետք է սկզբից այդ կազմակերպությունները ունենան, հետո դրանք ինչ-որ ստանդարտների համապատասխանեն, հետո այդ ստանդարտների համապատասխանման իսկությունը պետք է կենտրոնական բանկը որոշի, ասի, հա, այս մարդը նորմալ է ստանդարտներին համապատասխանում, այն մեկը չի համապատասխանում, նոր կարողանան այդ մարդիկ գրանցվել այդ կազմակերպությունը նորմալ աշխատի։ Ներքին աուդիտը։ Կրիպտոակտիվներով ծառայությունների մատուցող անձը պարտավոր է ունենալ համապատասխան ներքին հսկողության համակարգ, որը կներառի կրիպտոակտիվներով ծառայությունների մատուցող անձի կառավարման եւ գործունեության բոլոր մակարդակները։ Կրիպտո չենջերը, որ շատ բարձ գործառույթ ունեն։ Փողը տվեցիր, կրիպտոն ստացար։ Կրիպտոն տվեցիր, փողը ստացար։ Հիմա այս ամբողջ ռեգուլացիան, աուդիտով, սայթով, չգիտեմ ինչով, տնօրինների խորհրդով, այս ամեն ինչը վերում են, փաթաթում են այս բարձ գործառույթ կատարող ընկերությունների վրա։ Դա նշանակում է, որ այս բարձ գործառույթ կատարող ընկերությունները գոյություն չեն ունենալու, որտեղ այս պահանջներին ոչ մեկ չի կարողանալ համապատասխանել։ Հեսա մի քիչ էլ առաջ գնանք, էլի կհասկանանք թե ինչի։ Գործնեության ներքին կանոններ։ Պետք է միաթել դենս կանոններ մշակեն այդ կազմակերպությունները, դրանք հրապարակեն։ Կրիպտոակտիվներով ծառայությունը մատուցող անձին իրենց ինտերնետային կայքում պետք է հրապարակեն սույն հոդվացի առաջին մասով նախատեսված ընթացակարգերը, դրանց վերաբերյալ քաղաքականությունը, շահերի բախման սահմանափակման վերաբերյալ պահանջները։ Անձին պետք է ունենան եւ գրան արդյունավետ քաղաքականություն, ներքին կանոններ, ընթացակարգեր, շահերի բախում, չգիտեմ ինչ, կանխելու համար, ու այս ամեն ինչն էլ պետք է ինչ-որ ընթացակարգ մշակվի, կայքում հրապարակվի։ Կրիպտոակտիվներով ծառայությունների մատուցող անձինք պարտավոր են ֆինանսական տարվա ավարտից հետո 4 ամսյա ժամկետում առնվազն իրենց ինտերնետային կայքում հրապարակել աուդիտորական եզրակացությունը, տարեկան ֆինանսական հաշվետվությունները, իսկ մինչև երրամսյակի հաջորդ 15 օրը երրամսյակային ֆինանսական հաշվետվությունները։ Կարանք, չէ, հանգիստ աշխատենք, մեր գործարքները անենք, կլիենտները մեզանից գոհլնենք, մենք կլիենտներից գոհլնենք, բայց չէ, պետքա ամեն ինչ ցենց մանրակրկիտ, չգիտեմ ինչ պահանջներով նոր բաներ հորինենք, նոր բյուրոկրատիա, նոր ձևակառուցումներ, ինչ որ հաշվետվություններ, որ ոչ մեկ երբեք չի նայում, այդ ամեն ինչը պետք է անենք, որ մենք կարողանանք աշխատել։ Ֆինանսատնտեսական գործունեության տարեկան արտաքին աուդիտը։ Կրիպտոակտիվներով ծառայությունների մատուցող անձանց ֆինանսական յուրաքանչյուր տարի պետք է ենթարկվի արտաքին աուդիտորական ստուգման, արտաքին աուդիտ իրականացնող անձի կողմից։ Ներքին աուդիտ թիմ ունենալը հերիք չէ, հիմա մի հատ էլ արտաքին աուդիտա պետք։ Քանի որ այդ ամեն ինչը այդքան լավ գլուխ չեմ անում, այնտեղ ChatGPT-ն է հարցրել, թե օրինակ կրիպտո կազմակերպության աուդիտ անելը ինչքան կարժեն, հա, ինքս էլ ասելա, որ այսպես փոքր կրիպտո կազմակերպության ան ամենապարզ ֆինանսական աուդիտը $25,000-ից $50,000 կարժեն, հա, եթե մի քիչ ավելի լիարժեք աուդիտ անես այդ փոքր կազմակերպության $50,000-ից $100,000, եթե միջին չափի կազմակերպությունը արդեն $100,000, այսինքն այս օրենքով նախատեսվում է, որ փոքր չի լինելու հաստատ, որտեվ այնքան պաշտոններ արդեն կան, այնքան բյուրոկրատիա կա, որ փոքր կազմակերպություն չի կարասա կոչվի։ Միջին չափը եթե բանանենք, այսինքն $100,000 ծախս, ցենց միանգամից, մի հատ հոդվածով տարեկան ավելացա, որ պարտադիր պետքա արտաքին աուդիտ լինի։ Դրանով արդեն ցույց է տալիս, թե քանի կազմակերպությունա մնալու խաղում ու քանի կազմակերպությունա կարողանալու այսքան ներդրումանի, այսքան անիմաստ ծախսանի, ինչ որ աուդիտների վրա, որ կարանա գործնեություն ծավալի։ Գործառույթների պատվիրակումը մածողան իր կողմից մածող ծառայությունը, ինչպես նաև բնական ընթաց կապող այլ գործառույթների կատարումը կարող է ամբողջությամբ կամ մասնակի անժամկետ պատվիրակել այլ անձանց։ Իմաստը որն է, ինչ որ գործառույթներ պատվիրակելու, ստեղ արդեն երևում է, որ ինչ որ տեղերից ուղղակի մեխանիկորեն copy-paste են արել, չեն նայել, թե ոլորտը ոնց է աշխատում, ինչ խնդիրներ ունի, ինչ խնդիրներ է պետք լուծել, ուղղակի միտեղից բերենք copy-paste անենք, որ եթե ինչ որ կազմակերպություն, ինչ որ գործառույթներ մի մասը պետք է լինի պատվիրակել, այսինչ ընթացակարգերով պետք է անցնի, անցնենք առաջ կրիպտոակտիվներով ծառայությունների մատուցող անձանց տնտեսական նորմատիվները։ Ընդհանուր կապիտալի նվազագույն չափը։ Ահա, այս ամենակարևոր բաներից մեկն այն, որ խոսացինք, կապիտալի պահանջ։ Ինչի պետք է առհասարակ բոլոր տեսակի կազմակերպությունների, իսկ այդտեղ բոլորին է վերաբերվում։ Համ ուղղակի փոխանակում անող կազմակերպություններին, համ պաստավորում անող կազմակերպություններին, համ խորհրդատվություն ուղղակի կոնսուլտացիա անող կազմակերպությունից ուզում կրիպտո բացես, դու պետք է այս սաղ նոր որ կարդում ենք այդ ամեն ինչին համապատասխանես, նաև պետք է ընդհանուր կապիտալ ունենաս։ Հաջորդը, կրիպտոակտիվներով ծառայություններ մատուցող անձանց գործունեության ռիսկայինությունը զսպելու կամ կրիպտոակտիվների շուկայի կայունությունը ապահովելու նպատակով կենտրոնական բանկի նորմատիվ վերաբերական ակտերով կարող են սահմանվել կրիպտոակտիվներով ծառայություններ մատուցող անձանց գործունեության այլ տնտեսական նորմատիվներ, այդ թվում ժամանակավոր գործողության։ Նույնը ասենց եմ սա պատկերացնում, որ ինչ-ինչ պատճառով, եթե ինչ-որ ռիսկայինություն կա շուկայում, կենտրոնական բանկը ուղղակի կարա տենց ոլորտը մի հատ կոճակով անջատի
Ասի ես ռիսկեր եմ զսպում, տենց պետքա այսինչ ժամանակավոր գործողություններ անել։ Ընդհանուր կապիտալի նվազագույն չափը։ Կենտրոնական բանկը կարող է վերանալ կրիպտոակտիվներով ծառայություն անձի ընդհանուր կապիտալի նվազագույն չափերը, բայց ոչ հաջող քան տարին մեկ անգամ։ Հիմա այս օրենքով քիչ է, չի գրվում թե ինչքան ալինելու կապիտալը։ Միապել հնարավորություն է տրվում տարին մեկ այդ կապիտալը վերանալու։ Ուստեղ, այն որ կոնկրետ կենտրոնական բանկի քմաճուկինա թողված, թե ընդհանուր նվազագույն կապիտալը ինչ կլինի։ Կլինի դա $10,000, թե դա կլինի դա $10,000,000։ Ու դրանից է կախված, այս ոլորտում կմնա 0 կազմակերպություն, 1 կազմակերպություն, 10 կազմակերպություն, թե 100 կազմակերպություն։ Սենց բաները չի կարա ուղակի ինչ որ մի հատ կառույցի քմաճուկին թողված լինի, որտեղ մի հատ պաշտոնյա, մի հատ որոշումով կարողանում է սենց բաներ կառավարել ու փոփոխել։ Կրիպտոակտիվների առևտրային հարթակի նկատմամբ պահանջներ։ Այս ընդհանրում են բիրժաներին վերաբերվում, այդտեղ իրացվելության նվազագույն չափանիշները, տեղեկությունների պարբերական բացահայտման պահանջները, ու այն որ քիչ թե շատ միակ խելքին մոտ բաներից մեկն է, որ բիրժա ալնում այնտեղ մարդիկ իրանց փողերն են պահում, պետք է ինչ որ ապացույցներ պարբերաբար ներկայացվեն, որ այդ ռեզերվներ ունեն, որ այդ կրիպտոն վերցնում են, հետո FTX-ի նման ապուշբաներ վրա չեն ծախսում կամ ներդնում, ու դրանով ոնց որ անվտանգություն հաճախորդների ապահովում։ Կրիպտոակտիվների առևտրային հարթակի կանոնները պետք է արգելեն IBC կրիպտոակտիվների առևտրային հարթակում առևտրային թույլտվությունը, որոնք իրենց բնույթով ապահովում են գործարքի կողմի անանունությունը։ Հիմա, եթե դու կրիպտոյի հասցեներով ես փոխանցում, կարելի ասել անանուն են այդ մարդիկ, ու դրանով ստացվում է, որ ոչ մի կրիպտո դու չես կարողանում քո այդ կրիպտո հարթակում թույլ տաս։ Եթե խոսքը ստար գնում է privacy coin-ների մասին, դա էլ է մի քիչ լղոզված, որովհետև այնտեղ հա մի բանը տրանզակցիաներով հասցեներով կարողանում ես հետևել, ուրիշ բանը չես կարողանում հետևել, բայց մեկը ըստ էության դու կարաս Bitcoin-ով էլ USDT-ով էլ անանուն մնաս, ու սենց բան երբ որ գրում ես, ստացվում է, որ քո հարթակում ոչ մի կրիպտո դու չես կարող թույլ տաս, որովհետև դա կարող է թույլ տալ ու ապահովի գործարքի ինչ որ կողմի անանունությունը։ Այստեղ հարթակի օպերատորը պետք է ունենա արդյունավետ համակարգեր ու ընթացակարգեր, որոնք ապահովում են, որ առևտրային համակարգը կանխարգելի կամ հայտնաբերի շուկայի չարաշահումները։ Այստեղ արդեն քնիչ ոստիկան դետեկտիվ այդ բոլոր գործառույթները նույնպես դրվում են կազմակերպության վրա, որ ինքը պետք է կանխարգելի ու բացահայտի ինչ որ բաներ, որ կարող է իրենց ընդհանրապես կախված չլինեն, էլի։ Կրիպտոակտիվների պահառուն պարտավոր է ցանկացած բանային հաճախորդների պահանջով, սակայն ոչ պակաս քան երամսյակը մեկ անգամ էլեկտրոնային ձևով հաճախորդին տրամադրել հաշվետվություն հաճախորդին պատկանող կրիպտոակտիվների հաշիվների ժամանակահատվածի սկզբի եւ վերջում հաշիվներում առկա կրիպտոակտիվների մնացորդի կրիպտոակտիվներով կատարված փոխանցումների կամ գործարքների մասին, ինչպես նաեւ պահառության հետ կապված այլ հանգամանքների վերաբերյալ։ Ինչ որ բանին նմանություն տեսնում եք, ես կետը կարդալուց, սա լրիվ այն բանն է, այն որ հիմա հայկական բանկերը օրենքով պարտադրված են ամիսը մեկ քաղվածք ուղարկել։ Հիմա այս օրենքով, այս դրույթով նախատեսվում է, որ կրիպտո ծառայությունն ու պահառում, այսինքն երբ որ դու կրիպտոն պահում ես, կոմոդ ներառյալ կրիպտո բորսաները, որտեղ իրանք նույնպես կրիպտո պահառում են, դու իրանց մոտ ես քո կրիպտոն պահում, պետք է հայկական բանկերի պես տենց երամսյակային քաղվածքներ ուղարկեն։ Մենակ սրա պատճառով համոզված եմ, ոչ մի կրիպտո բորսա Հայաստան չի գալու։ Դուք պատկերացնում եք, Binance-ը բանու գործ չունի, պետք է այնտեղ նոր soft գրի, նոր ծրագրային ապահովում գրի, որպեսզի այս Հայաստանում շատ կարևոր մեր հաճախորդների համար պարտադրված է կենտրոնական բանկի բյուրոկրատների կողմից պետք է երամսյակային հաշվետվություններ ինչ որ ձև գեներացվեն ու ուղարկվեն։ Իրանք այդտենց soft ժամանակ ու էներգիա չեն ծախսի, որպեսզի ստեղծեն մի հատ 3 միլիոն մարդու համար այդտենց բան ապահովեն։ Եթե այդ այնց ինչ որ ունիվերսալ ստանդարտ լիներ, որ խելքին մոտ լիներ, որ այդ հաճախորդների շահերից է բխում, իրանք այդ ամեն ինչը վաղուց ունեցած կլինեին, բայց եթե հիմա բիրժաները հաշվետվությունները այդպես ավտոմատ կերպով մեյլերին չեն ուղարկում, ուրեմն անիմաստ չպահանջված ինչ որ բան է, ու մենակ Հայաստանի կենտրոնական բանկի մտքով անցել, որ կարելի է այդպես բան պահանջել կրիպտո բորսաներից։ Հաջորդը, էլեկտրոնային փողի թոքենների թողարկողները եւ դրանց թողարկման առանձնատուկ պանջները։ Էլեկտրոնային փողի թոքենները կարող են թողարկել միայն բանկերը կամ այս վճարահաշվարկային համակարգի լիցենզիա ստացած կազմակերպությունները։ Այստեղ ավտոմատ առավելություն է տրվում բանկերին։ Այսինքն, այս ինչ որ լիցենզիա, բյուրոկրատիա, դիմել, չգիտեմ, ինչ կրիպտոարժույթ, այդ ամեն ինչը տենց թռնում են դրա վրայով։ Այս օրենքը ընդունվում է, բանկերը կարան էլեկտրոնային փողի թոքեն թողարկել։ Կրիպտոակտիվներով ծառայություններ մատուցող անձանց նկատմամբ վերահսկողության իրականացման ընթացքում կենտրոնական բանկին ծառայողական տեղեկությունների տրամադրումը։ Կենտրոնական բանկն իրավունք ունի կրիպտոակտիվներով ծառայություններ մատուցող անձանց վերահսկողության ընթացքում ստանալու եւ ծանոթանալու կրիպտոակտիվներով ծառայություններ մատուցող անձանց հաճախորդներին վերաբերող տեղեկություններին, եթե այդ տեղեկություններն անհրաժեշտ են բարկային եւ այլ ներդրումների այլ ակտիվների գնահատման կամ վերահսկողության սույն օրենքով սահմանված այլ նպատակների համար։ Այսինքն, ստացվում է, այտենց գաղտնիությունը privacy-ին
հաճախորդների տվյալները այնց հեչ են արվում, կենտրոնական բանկը ըստ իր վերահսկողության այս օրենքում ինչ տեսակ ֆինանսական կայունություն, չգիտեմ ինչ, ռիսկեր, այդ ամեն ինչի անվան տակ, այդ ամեն ինչի պատրվակով կարող է հաճախորդների բոլոր գործարքներին, այսինքն կրիպտո բիզնեսների բոլոր տվյալներին հասանելիություն ստանա։ Կենտրոնական բանկ միջազգային համագործակցություն եւ համագործակցության անձանց հետ։ Կենտրոնական բանկ կրիպտոարժեքի շուկայի ոլորտում խնդիրների իրագործման եւ օրենքով սահմանված իրավասությունների իրականացման նպատակով համագործակցում է օտարերկրյա պետությունների եւ ասում արմինների, ինչպես նաեւ միջազգային կազմակերպությունների հետ, միջազգային պայմաններ կամ համագործակցության պայմաններ կնքելու միջոցով, իսկ դրանց կարգով, դրանց բացակայության դեպքում միջազգային պրակտիկայում ընդունված կարգով։ Ես սրանից հասկանում եմ այն, որ այն հապավումները, որ կան 3-4 տարանոց, այն վերադասները կենտրոնական բանկերի, իրանք եթե ինչ-որ բան են ասում կենտրոնական բանկին, որ ինչ-որ պայմանագրերով, համաձայնագրերով պարտավորություն ունի մեր կենտրոնական բանկ իրանց հանդեպ, ըստ դրա կարող ենք արդեն փոփոխություններ անել համ օրենքներում, համ տվյալներ տրամադրելու, փոխանակելու հետ կապված, ու տենց ստացվում է, որ ամբողջ ոլորտը, Հայաստանի կրիպտո ոլորտը կախված է լինում էլի այդ միջազգային ֆինանսական ռեգուլատորների ազդեցությունից։ Կենտրոնական բանկը սեպական նախաձեռնությամբ կամ հարցման հիման վրա օրենքով սահմանված կարգով փոխանակում է տեղեկություններ, ներառյալ փաստաթղթեր, այդ թվում օրենքով սահմանված գաղտնիք պարունակող փաստաթղթերը օտարերկրյա պետության իրավասում արմինների հետ, որոնք որ միջազգային պայմանագրից կամ համագործակցության այլ պայմանագրից փոխող պարտավորությունների հիման վրա ապահովում են համարժե գաղտնիություն եւ այդ տեղեկությունները օգտարարում են կրիպտոակտիվների շուկայի կարգավորման վերահսկողության համար։ Հայաստանում, այսինքն ինչ տեղի ունենում կրիպտո ոլորտում, ըստ այդ համաձայնագրերի կենտրոնական բանկը կարա անգամ գաղտնիք պարունակող տեղեկությունները տենց տրամադրել այդ միջազգային կազմակերպություններին կամ օտարերկրյա պետության իրավասում արմիններին, ու էլի տենց privacy հաճախորդների գաղտնիություն բան ոչ մի բան չկա։ Այդ ամենը էլի տենց բաց թափանցիկա դառնում, ու կրիպտոյի հիմնական բաները իմաստազրկվում են։ Կրիպտոակտիվների շուկան կարգավորող իրավական ակտերի պահանջների պահպանման հետ վում կրիպտոակտիվների ծառայության մատուցող անձանց ներքին իրավական ակտերի պահանջների կատարման եւ պահպանման նկատմամբ վերահսկողություն իրականացնելիս տվյալ անձի կամ ֆինանսական համակարգի ֆինանսական կայունության կամ սույն օրենքի նպատակներից ելնելով կենտրոնական բանկն իրավունք ունի իր հիմնավոր կարծիքով կասեցնել որոշակի կրիպտոակտիվներով կամ կրիպտոակտիվներով որոշակի ծառայությունների մատուցումը, բայց ոչ ավելի քան 6 ամիս շամկետով։ Ահա, հասել ենք։ Էլի ֆինանս ամեն ինչ հանուն մեր ֆինանսական համակարգի ֆինանսական կայունության։ Եթե հանկարծ հիմա տնտեսական ճգնաժամը աշխարհում խորանում է, այնտեղ բանկային համակարգը դրա հետ ավտոմատ կերպով վատ դրության մեջ է անգնում, այնտեղ մարդիկ սկսում են բանկերից փողերը հանել, բանկերը բանկրոտ են գնում, մարդիկ փող են կորցնում, հիպոտեքների վրա մարդիկ դեֆոլտ են ունենում, ու այս ամեն ինչի ժամանակ, երբ որ այն միակ փրկողակներից մեկը Bitcoin-ն է, կրիպտոն է, ոսկին է, ըստեղ հենց կենտրոնական բանկը կարա գա, ասի, սպասի, բանկերը վատ վիճակում են, եթե հանկարծ մարդիկ հանեն փողերը կրիպտո դարձնեն, ֆինանսական համակարգը կարա անկայունանա։ Դրա համար ես իմ հիմնավոր կարծիքով հիմա որոշում եմ կայացնում 6 ամիսով դադարեցնել օրինակ Bitcoin-ով տրեյդինգը, որոշակի կրիպտոարժեքներով կամ կրիպտոակտիվներով որոշակի ծառայություններ, կամ էլ որպեսզի սաղ ոլորտը չարգելենք, եկեք սենց անենք, եկեք թողենք, որ թույլ տալիս ենք կրիպտոն վաճառել, այսինքն դու կարանաս քո կրիպտոն կանխկացնել, բայց չկարանաս առնել կրիպտո։ Կարանք չէ՞ տենց մասնակի ինչ-որ սահմանափակում դնել հանուն մեր շատ սիրելի ֆինանսական համակարգի կայունության։ Ու ասում է ոչ ավելի շատ, քան 6 ամիս ժամկետով։ Բայց չի էլ ասում, թե ինչքան հաճախ կարա այդ 6 ամիս լինի։ Կարող է 6 ամիս արգելում ես, հետո մի օր կարողանում են տրեյդ անեն մարդիկ, Bitcoin առնեն իրենց փողերը բանկերից հանեն, հետո ասում ես՝ լավ, 6 ամիս էլ արգելենք։ Ոչ մի բան չի խանգարում, որ տենց 6 ամիսներով ինչքան ուզես արգելես։ Ու այս ամեն ինչը այս կամայականությունը ցույց է տալիս, որ կենտրոնական բանկը ասես ուզում է full ամբողջական կոնտրոլ ունենա, վերահսկողություն ունենա ոլորտի վրա, որ հանկարծ իր ուզածից մի քայլ ընկում չշեղվի ոլորտը։ Ամեն ինչ 100%-ով իր ուզածով լինի։ Համ իր ուզած մարդիկ կառավարեն, որովհետև այդ մարդիկ են նշանակվելու, համ իր ուզած կապիտալը սահմանված լինի, որովհետև մի քիչ բարձր կդնենք, կարող է ոչ մի կազմակերպություն չգրանցվի, կամ էլ մի հատ կազմակերպություն իրանց ընկերների գրանցվի ու իր միջոցով սաղ ոլորտը կառավարեն։ Եթե հանկարծ այնտեղ անկայունությունա բանկային համակարգում, կարան կրիպտո ոլորտը ուղղակի տենց քոքից փակենք, ընդհանրապես չաշխատի։ Այս ամեն ինչի մասին այս օրենքը։ Եթե կրիպտոակտիվների շուկան կարգավորող իրավական ակտերով առանձին խախտումների համար ավելի մեծ համար չափանշակվում տուգան խախտման արդյունքում ստացված շահույթի կամ խուսափած վնասի մինչև 300%-ի չափով, ասում եմ, եթե դու ինչ-որ բան ես խախտում ես օրենքի մեջից, ինչքան որ խուսափել ես կամ շահույթ ես ունեցել, մինչև 300%, մինչև 3 անգամ ավելի շատ դրա փողը պետք է տաս։ Այստեղ ասում եմ, եթե այդ խուսափած չափը չես կարող ճշտես, իրավաբանական անձի դեպքում ստացված տարեկան հասույթի եկամուտի 15%-ի չափով դու գանկ ես տալիս։
Այս ուղղակի աբսուրդ թիվ է, այսինքն կազմակերպությունը սախտարի աշխատում է, ինչ-որ եկամուտ ունենում, իր աշխատողներին աշխատավարձ է տալիս, այնտեղ տարածքի ծախսեր, բաներ եւ այլն, ինչ ասես կա, ինչ-որ կարա փոքր խախտում անի, որի որ տենց շահույթը կամ դրանից խուսափած վնասը չկարա կենտրոնական բանկը չափի, դրա իման վրա սախտարվա եկամուտի, ոչ թե շահույթի, եկամուտի 15%-ը ինքը կարա դուգանք նշանակի։ Ու քանի որ սա շահույթի եկամուտ է, մենակ sense մի հատ դուգանքով կարա այդ կազմակերպությունը խաղից դուրս մնա։ Ֆիզիկական անձանց համար նվազագույն աշխատավարձի մինչև 20,000 պատիկի չափով հասել ենք։ Իջեք 20,000 պատիկը նվազագույն աշխատավարձին, ու ըստ էս անտրամաբանական ձևակերպումների մեր օրենքների դա 20 միլիոն դրամն է։ Ու իմացեք, հիմա եթե այս օրենքը ընդունվում ասես տեսքով ու P2P-ն արգելվում, հա, դուք էլ որպես ֆիզանց գնացիք Binance-ում, փորձեցիք մի հատ P2P անեք, կենտրոնական բանկը ձեզ կարա 20 միլիոն դրամով դուգանի։ Ո՞նց է ձեր համար։ Այսինքն ուրախ բաներ են գրված այս օրենքում։ Ընդհանուր առմամբ այսքանը, այստեղ այնքան բան կա այս օրենքում, որ կարա դուք էլ մի քանի ժամ, եթե չեք ափսոսում ձեր ժամանակը ծախսեք, մյուս դրույթներն էլ ծանոթանաք։ Այն որ կարա այս օրենքի փոխարեն լիներ մի հատ 10 էջանոց, շատ հակիրճ, կարճ կոնկրետ բան, որ լուծումա Հայաստանում կրիպտովալուտում արկա խնդիրները ու կարգավորումա իրոք մցնում ոլորտ, խաղի կանոն նրա մշակում, բայց փոխարենը այս գիգանտ, չգիտեմ ինչն է բերվել, որը նմանեցնում է կրիպտոն բանկային համակարգին, մանրադիտակով, որ sense պետք է ամեն ինչին հետևենք, ինչը ուզենք, ոնց ուզենք կփոխենք, ոչ մի իրավական անվտանգություն, ոչ մի երաշխիքներ, որ դու կարողանաք հանգիստ գործել, ամբողջովին պետք է կրիպտոն, կրիպտովալուտա կազմակերպությունները կենտրոնական բանկից կախված լինեն, sense բան են բերում։ Նու ուրիշ բան երևի ակնկալել պետք է չէր, որովհետև ով է այս օրենքը բերում, բերում է կենտրոնական բանկը։ Կենտրոնական բանկը, այն որ ասում են, երբ որ ձեռը չագուչ է, ամեն ինչ էլ քեզ քո աչքին մեխա երևում, մի կենտրոնական բանկի ձեռում էլ ամեն ինչ բանկա որպես երևում, ամեն ինչ ուզում են նույն ձև կարգավորել։ Ու եթե ամփոփենք, թե ինչի է այս ամեն ինչը սենց արվել ու որտեղ է ամեն ինչը գնում այս process-ները, իմ կարծիքով հետեւյալն է, այն որ շատ է խոսում կառավարության նիստերի ժամանակ արդեն վերջերս, որ այս ոլորտը պետք է կարգավորել։ Վարչապետն էլ է ասել, ու տենց կենտրոնական բանկին է հրահանգել ոլորտը կարգավորել։ Իսկ կարգավորելը այնա, որ դու խաղի կանոններ ես մշակում, սահմանումներ ես տալիս, ասում ես, թե այս ոլորտի մասնակիցները ո՞նց են աշխատում, ինչ հարկեր են վճարում, եթե հանցագործություններ կան իրավապահների հետ են համագործակցում, ո՞նց են դրանք կանխում։ Իսկ կենտրոնական բանկը այս ազդակը ու տենց կանաչ լույսը ստանալով որոշել է ոչ թե կարգավորի ոլորտը, այլ որոշել է վերահսկի ոլորտը ու տոտալ վերահսկողության տակ վերցնի ոլորտը, որ ոչ մի քայլ, ոչ մի կազմակերպություն իր ուզածից չկարողանա շեղվի։ Ու հիմա վերելա այս նախագիծը փորձելու է այնց անցկացնի այն բանը, որ դե վարչապետը ասել է կարգավորում, այս է մեր կարգավորումը։ Այստեղ շատ բաներ հաստատ կան, որ կենտրոնական բանկի կողմից չարամիտ կերպով են արված, այն որ իրանք ուզում են ոլորտը վնասեն, սահմանափակեն, նենց անեն, որ գլուխը հանկարծ չբարձրացնի, ինչ որ ասպեկտներով կարող ողակի պատկերացում չեն կազմում, ոլորտից չեն հասկանում, ես ինչա ներկայացնում, որ ես ամեն ինչը sense չի կարող աշխատել։ Ու եթե մի քիչ խելամիտ գտնվեին, կարող էին օրինակ ուսումնասիրեին տեսնեին կրիպտոյի, բիտկոյնի տենդենսները, գնահատեին, հասկանային, որ սա շատ հավանական է, որ միջազգային փող կարա դառնա, որ կուրսը բարձրանալու է, որ այս արժութային պատերազմների մեջ սանկցիաների, չգիտեմ ինչերի, Swift-ից կտրելու միջև, ի վերջո ինչ որ բան է գալու, որ բոլորը դրանից հոգնելու են, ինչ որ նեյտրալ բան են ուզելու, որ այս պայն բիտկոյնն է, ու եթե այդքան հասկանան, կարային օրինակ ինչ որ մասը բանի միջազգային ռեզերվների Հայաստանի պահեին օրինակ բիտկոյնով, ու դենց հանկարծակի մի 4-5 տարում պետական պարտքը փակվեր, հետո կմտածեն բախի ավել չէին գարել, 50%-ը չէին դրել, կարնենք երկիրը ծաղկեցնել դրա հնարավորությունների շնորհիվ։ Չեն մտածում նրա մասին, որ նույն բանկերը, որ եթե իրանց կապիտալ մի մասը օրինակ բիտկոյնով պահեն, իրանք կարան նաև ինչ որ ռիսկերից հեջավորեն, պաշտպանեն իրանց, որովհետև հիմա մեր բանկերն են ինչ որ ակտիվներում են պահում, կամ էլ արտասահմանյան բանկերում իրանց փողերը կամ պարտատոմսերում, որոնք որ հիմա վտանգված են, ընդեղել կարող են դեֆոլտներ գնալ, թե պետական, թե բանկերի, ու այդ բանկերի փլուզումը, ֆինանսական համակարգի այդ քայքայումը, որ հիմա որոշ ժամանակ անց սպասվում է բոլորի կողմից, ազդելու է նաև հայկական բանկերի վրա։ Բայց չէ, կենտրոնական բանկը հիմա ֆիքսվել է նրա վրա, որ այստեղ մի հատ ոլորտ կա, բանկեր կան, որոնք որ միջնորդ են հանդիսանում բոլոր փոխանցումների համար, բոլոր տնտեսվարողների համար, այդտեղ միջնորդավճարներ են աշխատում, այստեղ մեծ բիզնես շահեր կան, եկեք ամեն ինչ անենք, որ մենք այս բիզնես շահերը պաշտպանենք, հանկարծ չնայենք, թե այս ինչ մրցակից բաներա, որ կարա փոխանցվի առանց մեր աչքի տեսնելու, ու բաց են թողնում բոլոր հնարավորությունները, բոլոր պոտենցիալը, որ կարող են այդտեղ ունենալ,
ու այսպեսի տենց դրակոնյան կարգավորում են բերում, որը որ միանշանակ ոլորտը ուղակի արգելելու է, ոչ մի կազմակերպություն ստեղ չի գործելու։ Կարող է մի հատ տեղական կազմակերպություն լինի, որ այս ամեն ինչի լոբինգի հետևում է, եթե հենց կտեսնենք, բայց այն որ ոչ մի խելքի գլխին կազմակերպություն այս օրենքների այս կանոնների տակ չի գալու Հայաստանում աշխատի։ Ոչ Binance-ը, ոչ Bybit-ը, ոչ մի միջազգային կազմակերպություն, ոչ էլ տեղական չեյնջերը, ինչ որ կարողանալու են տրանսֆորմացվեն, ասենց audit հաշվետվություն, site հարաբերակում, չգիտեմ ինչ, այդ ամեն ինչին համապատասխանելով կարողանան աշխատեն, ու արդեն աշխատեն կենտրոնական բանկի մանրադիտակի տակ, ու այն ռիսկը, որ ցանկացած բայ կարա տենց որոշի, ասի, դե ֆինանսական անկայունություն է, եկեք այս ոլորտը ժամանակավորապես դադարեցնենք, որտեվ բանկերին վտանգ է սպառնում։ Ինչևէ, հիմա ինչ ենք անելու, ինչա պետք է այստեղ այս ամեն ինչ հետ անել։ Իմ կարծիքը հետևյալն է, որ սա զուտ կենտրոնական բանկի մոտեցումն է, իրա լոբինգն է, իրա ուզածն է, ու սա կառավարության մոտեցումը չի։ Վարչապետը ասել է ոլորտը կարգավորել, որովհետև ի՞նչ է կրիպտոարժույթը, տենց էլ ասել է կառավարության նիստին, որ սա ամանում է պետք տալ։ Փոխանակման կետեր կան, ի՞նչ հարկեն մուծում, ի՞նչ են անում, փոխանցումներ են արվում։ Երրորդը, իրավապահ մարմինները ասում են հանցագործություններ են տեղի ունենում, բացահայտել չեն կարող, որտեվ կանխիկով անում են անձնագիր չեն պահում այդ չենջերը։ Հիմա այս խնդիրները արձանագրված կան, ասենց ասում է կենտրոնական բանկ, մի բան մշակի, կենտրոնական բանկը բերում է արգելող բանաբերում։ Դրա համար հիմա երբ որ այս օրենքը ու այս կարգավորումը ընդհանրապես կրիպտո ոլորտը սկսի քննարկվել այլ գերատեսչությունների հետ, լիքը բան ավելի պարզ է դառնալու, ջրի երեսը բարձրանալու, ու հիմա արդեն իսկ նմանատիպ քննարկումներ կան տարբեր նախարարությունների հետ կրիպտո կազմակերպությունների միջոցով, մենք էլ ենք մասնակցում դրանց, ու այնտեղ երևում է, որ անհանգստացած են տարբեր նախարարություններ, հարկային ազգային ժողով, որ սենց բանը ուղղակի խեղդելու է ոլորտը, ու սա միակողմանի բանկերի շահնա առաջ բրդվում։ Ու այդ կառույցների հետ արդեն երևի թե պետք աշխատանք տանել, այս մոտեցումից ելնելով կենտրոնական բանկի հետ դժվար կլինի որևէ բան բանակցել, կարծես թե անիմաստ է, որովհետև եթե մենք ասում ենք այս օրենքում բաներ է պետք փոխել, այս օրենքի 80%-ը պետք է ջնջվի, իսկ իրանք դա չեն անելու։ Այստեղ մոտեցման խնդիր արդեն, որ իրանք մոտեցումը, նպատակները, նպատակադրումները, որ այս օրենքի տակ դրել են, շատ սխալ են, շատ թերի են։ Ու դրա մասին կենտրոնական բանկին դու չես կարող բացատրել, որովհետև իրանք մենակ բանկերի պրիզմայով են նայում այս ամեն ինչին։ Այս քննարկումները պետք է տանել ԲՏԱ նախարարության հետ, էկոնոմիկայի նախարարության հետ, ֆինանսների նախարարության հետ, հարկային հետ, ազգային ժողովի հետ, կառավարության հետ, բոլոր մարմինների հետ պետք է այս քննարկումները տանել, ասել, որ ժողովուրդ ջան, կան ոլորտում կոնկրետ խնդիրներ, եկեք տանք այդ խնդիրներին կոնկրետ լուծումներ։ Այնինչ դուք բերում եք, ուղղակի ցեղասպանություն կանի ոլորտը, ուղղակի ոչ մի կազմակերպություն ստեղ չի լինի, միշտ դու կարող ես լրիվ հակառակ ունենալ, երբ որ դու դրական կարգավորումներ օրենսդրություն ունենաս, որը որ կձգես դրսից, որ կոմոդ կան կրիպտո կազմակերպություններ, կրիպտո ստարտափները, մեծ բիզնեսները, բորսաները, իրանց գրասենյակները կբացեն, ինչպես որ հիմա դա անում են օրինակ Դուբայում։ Եկեք ես կանով այս տեսանյութը ամփոփենք, լիքը աշխատանք կա հիմա այս պայդուրությամբ տանելու, այնպես անելու, որ այս օրինագիծը չանցնի ու ավելի խելամիտ օրինագիծ առաջարկել թե կառավարությանը, թե ազգային ժողովին, որը որ լուծում է կոնկրետ այն խնդիրները, որոնք որ արկա են հիմա ոլորտում։ Այդ ամեն ինչի ընթացքում իհարկե ձեր աջակցությունն ինքնպես շատ կոգնի, որ թե իրազեկման առումով, թե դուք իմանաք ոնց են process-ները գնում, թե մեկնաբանեք, թե ձեր ծանոթ ընկերներին մի երկու բան սովորացնեք, թե այս ոլորտը ոնց է աշխատում, այդ ինֆորմացիան հասցնեք, որպեսզի այս ոնց որ տեղեկատվական արշավի ու նաև բանակցությունների միջոցով խելամիտ ինչ որ ոլորտի կարգավորման բերենք, ոչ թե տոտալ պարալիզացման ու արգելքի։ Շնորհակալություն դիտելու համար, լավ մնացեք, կհանդիպենք։